Այ մատաղլեն ձեզ Անի Հարոյան եւ Սեգե Դանելյան բարև ձեզ։ Բարի լույս մեր շատ սիրելի հերոստադիտող։ Նոր բան սովորելու մեծ ցանկությունն արդեն հաջողության կեսն է այս մասին խոսում են մասնագետները։ Այո, թե որ մասնագետները խոսում հարց է, բայց դες կարո՞ղ Ես կարող եմ ասել բրիտանացի մասնագետներ, այո։ Առաջարկում ենք նոր օրը սկսել Գարնանային տրամադրությամբ անկախ նրանից, որ դեռ գարուն չէ եւ հետաքրքիր տեղեկատվությամբ մեզ հետ միասին սովորովհետեւ այսօր ձմեռն ավարտվում է ծուր օրը։ Այսօր ձմեռն ավարտվում է սիրելիներս նոր տարում մնացել ընդամենը 302 օր սիրելիներս թող որ նոր գալիք նոր տարին երջանկություն բերի ձեզ եւ առողջություն այո Շնորհավոր Ամաննորի եւ Սուրբ Ծնունդ թեմայով շարունակում ենք այսօր ձմռան վերջին օրն է ինչպես արդեն ասացինք փետրվարի 28-ը օրը 3-7-ի նահանջ տարի չէ փետրվարի 27-ը ես կարծում եմ ուղղակի այս մեր երկրագնդի այդ բանը այդ որ կա այդ ոնց է գոչվում ոս ոս առանցքը առանցքը հա մի փոքր ասենք ծրվել է ծրվել է ու լրվել է եւ անդադար փետրվարի Ոչ մի կերպ չի կարողանում ուղղվի։ Երևի աշխարհի այն կեսում, որտեղ ձմեռները ցուրտ են, մարդկանց կարծիքով դա տարվա ամենաերկար ժամանակահատվածն է։ Մենք էլ այս տարի կարծում ենք, թե ձմեռը անվերջ է։ Ես մինչև հիմա էլ այդ համոզմունքին եմ։ Մնացած ժամանակը, ինչպես կարծում են շատերը, թրջում է ավելի արագ, քան իրականում է։ Այո։ Այսօր ամեն երկրորդ օրը մարդկությունը ավելի շատ ինֆորմացիա է արտադրում, տեղեկություն է արտադրում, քան թե ամբողջ պատմության ընթացքում։ Գիտեք, ամբողջ ընթացքում, այո, դեռևս 1991 թվականին այսօրվա խելացի հեռախոսի հզորությամբ համակարգիչն արդեն 3.5 միլիոն դոլար արժեր։ Այսօր միայն YouTube-ում կա ավելի շատ տեղեկատվություն, քան 2000 թվականին ամբողջ համացանցում։ Այո, կարելի է մի փոքրիկ կրիչի մեջ պահել մի ողջ գրադարան, դրա համար էս տերևույթին գիրք պահելը տանը կամաց-կամաց արդեն իմաստազրկվում է։ Չի իմաստազրկվում, ինչպես կարելի է գիրք կարդալիս չկպնել թղթին, չզգալ դրա բույրը։ Դու որ թիվես դու ասես բանը։ Մեր թվարկությունից առաջ Սերգեյ Լուսնի վրա մարդու առաջին հյուրընկալությունից անցել է ընդամենը 66 տարի, ով կարող էր մտածել։ Ով գիտեր մտածել, այո։ 200 տարի առաջ 19-րդ դարի սկզբում ամենաճոշ գրիչ ժամացույցը արևային էր, իսկ մեխանիկականները այդ ժամանակ այդքան էլ լավ չէին աշխատում։ Դե ես ասեմ, որ մինչև հիմա արևային ժամացը ամենաճշգրիտ ժամացն է, որովհետև արևը երբեք չի խախտում իր այսպես ասած գնալ գալը, շարժումը։ Այսօր աշխարհում շրջանառվող բոլոր փողերի ընդամենը 8%-ն է շոշափելի, մնացած 92%-ը գոյություն ունի միայն համակարգիչներում։ Այո, վիրտուալ փողեր են դրանք այնտեղ, բայց դե այդ փողերը նույնպես շատ հզոր են։ Շատ ավելի երևի թե։ Այսօր մարդիկ իրար անձնական նամակներ էլ չեն գրում, բայց էլեկտրոնային փոստի 90%-ը կազմում են երջանկության նամակները։ Հաճելի է։ Ես կասեմ, որ հիմա եւ երբ որ նամակ է ստանում, ապա դա ճանապարհային ոստիկանության միայն այսպես ասած տուգանքներն են, այո։ Դրա համար այդ նամակներին մենք ասում ենք սև թուղթ։ La La Land City of Stars երկի համար Օսկարի 2017 մրցանակաբաշխության ընթացքում ստացավ ֆիլմի լավագույն երկմրցանակը։ Դա դարձել է նաև կարևորագույն երրորդ պարգը Ոսկե գլոբուսից եւ Critics Choice Movie Awards-ից հետո։ Այո, La La Land-ը ցահագին Օսկարներ է ստացել, բացի հենց բուն հենց ֆիլմը։ Հիշեցնենք, որ այս տարվա Օսկարի մրցանակաբաշխությունում La La Land ֆիլմը լավագույնն է ճանաչվել նաև երաժշտության, օպերատորի եւ նկարիչ բեմադրողի աշխատանքի համար։ Ամեն ինչը բացի ֆիլմից, այո։ Այս պահին առաջարկում ենք լսել երաժշտություն La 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 ամենք ու վերադառնանք։ Գնացինք La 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 Ահա, տենց առավոտ սրբույով սկսեցինք։ Այո, սրբուհին արտնացրեց մեզ մի անշանակ, իսկ մենք շարունակենք։ Շարունակում է։ Հերացարտկորդ Լևոն Աղասյանը հաղթող է ճանաչվել Սերբիայի մայրաքաղաք Բելգրադում ընթացող Բալկանյան երկրների ձմեռային առաջնությունում։ Դե ուրիշ լավ լուր չունենք, հիմա խոսում ենք դրամասին, ով ավելի շատ թռավ, ով ավելի ծանր բարձրացեց, ով ավելի արագ վազեց։ Մեր սպորտսմեններն են, որոնց մասին մենք խոսելու ենք եւ հպարտանելու ենք միշտ։ Կապանցի 16 մետր 39 սանտիմետր արդյունքով նվաճել է ոսկե մեդալ։ Ասեց, բայց բեննով եք ասում 16 մետր։ Ընդհանուր առմամբ մեր երկիրը Բելգրադում ներկայացրել է 8 մարզիկ, նրանցից 5-ը կմասնակցեն մայրցամաքային առաջնությանը, որը տեղի կունենա մարտի 3-ից 5-ը, մենք իհարկե կհետևենք նրանց հաջողությունները։ Այո, իհարկե։ Այժմ հայ մարզիկները Սերբիայի մայրաքաղաքում ուսումնամարզական հավաքներ են անցկացնում։ Ահա։ Նրանց ցանկանում ենք հաջողություն։
հաջողություն եւ մեծ համբերություն սիրելի շաունակ։ Անցնում մեր այլ հպարտության Հայաստանի հավաքականի եւ Մանչեսթեր Յունայթեդի կիսապարտպան Հենրիխ Մխիթարյանը անակնկալ է մատուցել տարական դպրոցի աշակերտ Ռայդերին Մանչեսթեր Յունայթեդի բարեգործական նախագծերից մեկի շրջանակներում։ Դպրոցականը Մանչեսթեր Յունայթեդի հիմնական կազմի հետ դուրս է եկել Ուեմբլի հայտնի մարզադաշտ, որտեղ կիրակի պետք է կայանար լիգայի գավաթի եզրափակչի Սաութհեմփթոնի հետ խաղը։ Մխիթարյանը տեսահրավեր է հրապարակել, որտեղ տղային ասել է, թե սպասում է նրան Ուեմբլին լիգայի գավաթի եզրափակչին, քանի որ դպրոցական Մանչեսթեր Յունայթեդի բարեգործական հիմնադրամի իսկական աստղերից է եւ ցանկության դեպքում կարող է մեկ օրով դառնալ Յունայթեդի թալիսմանը։ Երեխան իհարկե մեծ ուրախությամբ ընդունել է հրավերը եւ ասել է, որ շոկի մեջ է նման անակնկալից։ Այո, կարծում շատերը կցանկանային նրա փոխարեն լինել այդ պահին։ Այո, Այժմ ծանոթանանք աշխարհի ամենայուրահատուկ քաղաքներին, դրանց թվում է ամենա Գնում ենք Լեննական, հա՞։ Դեռ ոչ, Սերգեյ, դրանց թվում է ամենարոմանտիկ վայրերից մեկը՝ Ծիածանի 7 գույներն ունեցող տնակներով Գողտրիկ Պոզիտանոն։ Պոզիտանոն, պոզիտիվ բառից ես գուն։ Պոզիտանո, ով որտեղ է։ Պոզիտանո։ Մի տեսակ ֆրանսերեն է Պոզիտանո։ Երևի չգիտեմ։ Այն է գրողների եւ արվեստագետների սիրած քաղաքն է, դրա համար էլ Սերգեյին մի անգամից անունը անգամ դուր եկավ։ Ես գրող եմ, հա։ Դու արվեստագետ ես։ Լավ, օքեյ։ 8 քառակուսի կիլոմետր տարածք եւ մոտ 3500 բնակիչ, ովքեր թվում է թե երբեք ոչ մի տեղ չեն շտապում։ Բացարձակ, ես եթե Պոզիտանոյում ապրեի, բացարձակ որ։ Դες դու անգամ երբ շատ ցուրտ է, ձմեռ է, բոլորս նեղվում ենք, ասում են գարուն, ասում եք այսօր ապրեք եւ այլն, չէ՞։ Հա, իսկ ասում եմ էլի արվեստագետ է։ Յուրաքանչյուրն ունի իր նավակը կամ զբոսանավը, բոլոր տնակները կառուցված են քարաժայռերի վրա, իսկ փողոցներ չկան, միայն մեծ եւ փոքր անկյուններ կան։ Է, դրանց ինչ-ինչերա կատարում այդ անկյուններում։ Գողտրիկ անկյուններ կան այդ։ Պոզիտանոն ստեղծել է Պոսեյդոնը, ծովերի տիրակալը։ Ա, հազվել է։ Հավատանք այո դրան եւ այժմ առաջարկում ենք շրջագայել աշխարհի արտասովոր ժայռը քաղաքներով, այս հարցում ես կոգնի։ Մոլորակի շուրջը, ես չգիտեմ Պոզիտանոյը գնանք թե չէ, բայց տեսնենք էլ որտեղ կան ժայռեր եւ քարանձավներ։ Գնանք, տեսնենք։ Լեռների անարիք բարձունքներին ծվարած բնակավայրեր, անմատչելի ու անվրդով, վեհ ու խորշտավոր, ամենագողտրիկ ժայռային քաղաքների մասին հաջորդիվ։ Դրախտային Ֆրանսիա, ժայռային բարձունքում ծվարած միջնադարյան փոքրիկ քաղաք, Ռոկամադուր։ Իր դիշքի, հնաշուն տեսքի ու սրբավայրերի շնորհիվ մեծ ճանաչում ունի ուխտագնաց զբոսաշրջիկների շրջանում եւ հյուրընկալում է տարեկան մոտ 2 միլիոն զբոսաշրջիկ։ Ալզուգետից 150 մետր բարձրության վրա գտնվող Գողտրիկ քաղաքը 12-րդ դարից ի վեր համարվում է ուխտագնացության վայր, ուր Սև Տիրամոր եւ Սուրբ Ամադուրի արչեվ խոնարվելու են եկել ոչ միայն հասարակ ուխտավորներ, այլև Անգլիայի արքա Հենրիխ III-ը, պատանի Լյուդովիկոս IX-ը, Սուրբ Դոմինիկը եւ այլ նշանակալի դեմքեր։ Լեգենդի համաձայն Սուրբ Ամադուրը հրոմում ականատես է եղել Սուրբ Պետրոսի եւ Սուրբ Պողոսի մահվանը, ապա եկել է Ռոկամադուրի ու դարձել ճգնավոր։ Իդեպ Ռոկամադուր քաղաքն իր հայտնիությամբ ու այցելությունների թվով չի զիջում Մոն Սեն Միշել վանական կղզուն, Վերսալին, Էյֆելյան աշտարակին ու Լուվրին։ Ժայռերեն բարձունքից աշխարհին նայող եւս մեկ քաղաքի հետքերը տանում են դեպի իսպանական Անդալուսիա համայնք, Ռոնդա։ 481 քառակուսի կիլոմետր տարածքով բարձրադիր քաղաքը արտասովոր ու հիասքանչ հանգրվան է շուրջ 36,000 բնակչի համար։ Ծովի մակարդակից մոտ 723 մետր բարձրության վրա սփռված հնաշունչ քաղաքը մշտապես գտնվում է գիտնականների ուշադրության կենտրոնում։
Ռոնդայի շրջակայքում հայտնաբերվել են դեռևս նախնադարյան հասարակարգին պատկանող գտածոներ, փորագիր արձանագրություններ։ Փաստերը վկայում են, որ քաղաքի առաջին բնակիչները եղել են կելտական ցեղերը։ Հենց նրանք էլ դեռևս մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում ժայռադիր բնակավայրն անվանել են Արունդա։ Հետագայում Արունդը նվաճել են հռոմեացիները, որոնք էլ վերափոխել են քաղաքի անունը, կոչելով այն Ռոնդա։ Սեփականատեր հռոմեացիներից հետո 5-րդ դարում Արունդան գրավել են Վեստգոթերը, ապա 715 թվականին քաղաքը ներխուժել են արաբները։ Այդ ընթացքում Ռոնդան ծաղկել ու գեղեցկացել է։ Միայն 1485 թվականից հետո քրիստոնյաներն իզորու եղան ողջ տարածաշրջանն ազատել մուսուլմաններից, վերափոխելով վերջիններից թողած պատմամշակութային ժառանգությունը։ Բայց եւ այնպես, Ռոնդան իր բազմամշակույթ դիմագծի շնորհիվ է, որ դարձել է Անդալուսիայի զբոսաշրջանը շրջային կենտրոններից մեկը։ Իսկ սա արդեն Իտալիան է։ Ժայռեղեն բարձունքի ծվարած անհավանական քաղաք Կալկատա, Լացիոյի մարզ։ Ամենքին վեր բնության վեհ գրկում սփռված գյուղաքաղաք Կալկատան զբաղեցնում է ընդամենը 8 քառակուսի կիլոմետր տարածք։ Ժայռի փլուզման մասին քաղաքի իշխանությունների տարածած լուրերի արդյունքում անցյալ դարի 30-ական թվականներին հինավուրց քաղաքն արդեն իսկ լքված էր ու դատար։ Սակայն քաղաքը դատարկելու մասին որոշումն այդպես էլ չիրականացավ։ 60-ական թվականներին Կալկատան սկսեց գրավել ու իր առասպելական գեղեցկությամբ դեպի իրեն ձգել մեծաթիվ իտալացի արվեստագետների։ Մարդիկ սկսեցին հետաքրքրվել Կալկատա հրաշքով, շտապելով հնաբնակներից չնչին գումարներով գնել նրանց բնակարանները։ Կալկատայի նորաբնակները վերանորոգել են հինավուրց տները, քարանձավները վերածել ստորգետնյա կացարանների, արվեստագետների անմիջապես ջանքերով ստեղծվել են արվեստանոցներ, պատկերասրահներ, կառուցվել ռեստորաններ ու գեղեցիկ փոքրիկ սրճարաններ։ Այդպիսով համատեղ ջանքերով նրանց հաջողվեց ստիպել քաղաքի ղեկավարությանը չեղյալ հայտարարել քաղաքի տարհանման մասին որոշումը և փրկել քաղաքը կործանումից։ Առասպելական ու ռոմանտիկ Կալկատան այժմ հետաքրքրաշարժ մշակութային անկյուն է արվեստասեր զբոսաշրջիկների համար։ Շրջագայությունն ավարտենք իսպանական Կատալոնիա մարզի ամենագեղեցիկ ու հինավուրց քաղաքում՝ Կաստելֆոլիդ դե լա Ռոկա։ Ընդամենը 0.67 քառակուսի կիլոմետր տարածք և շուրջ 1100 բնակչություն։ Սակայն դա չի խանգարում, որ այն համարվի ամենաարտարոց բնակավայրերից մեկն աշխարհում։ Կաստելֆոլիդը գտնվում է երկու գետերի միջնամասում, 50 մետր խորությամբ անդունդի վրա։ Տների մեծ մասը կառուցված են ուղիղ ժայռեզրին, ինչն էլ տպավորություն է ստեղծում, թե դրանք կարող են ամեն րոպե փլուզվել։ Կախովի քաղաքի ամենահին հատվածները կառուցվել են միջնադարում, իսկ տները կառուցված են հրաբուխային սալաքարերից։ Ի դեպ, Լեռնային քաղաքում կա մեկ փողոց, որից բացվող նեղլիկ խճուղիներն իրար են կապում հրաբուխային բեկորներից կերտված տները։ Խորհրդավոր Կաստելֆոլի դե լա Ռոկան աշխատատեղերի բացակայության պատճառով չունի նորաբնակներ։ Փոխարեն այն երբեք չեն լքում հնաբնակները և այն միշտ հետաքրքիր է աշխարհի զբոսաշրջիկների համար։ Ահա այսպիսի առեղծվածային ժայռեղեն քաղաքներ։ Ժայռային քաղաքներ, տեսա ինձ սիրուն է։ Այո, տեսա եւ այժմ ժամանակն է ընդմիջել եթերը։ Գովազդո, բայամա։ Ահա, սիրելիներս, վերադարձանք։
Վերադարձանք եւ շարունակում ենք։ Նոր հետազոտությունը ցույց է տալիս, որ կնոջ բարձր ինտելեկտի առկայությունը կարող է երկարացնել նրա ընտրյալի կյանքը։ Այո, այսինքն խելոք կնոջ մոտ դամարտ երկար ապրում։ Այլ դամար անին արդեն մագիստրոս է, բա դամար իր դամարտը երկար կապրի եւ զարամաղ չի ունենա երբեք։ Ավելի խելացիկին ունեցող տղամարդիկ ավելի քիչ են տարապում ծերունական զարամաղքին եւ ավելի երկար եւ երջանիկ են ապրում։ Այո, անին ջան, ապրես։ Միքի այ որ դառնաս տեխնացու արդեն ազեն դղամարտ 300 տարի կապրի։ Լավ, Սերգեյ, ինչպես ասաց։ Ինտելեկտուալ աղջիկներն ավելի անկախ են մեծանում եւ աչքի են ընկնում պատասխանատվության բարձր զգացողությամբ։ Այո։ Տղաները անկախը դա չի նշանակում, որ սանձարձակի մեկն են։ Այո, ուղղակի անկախ։ Անկախ են ինքնուրույն։ Տղաները, ովքեր կնոջ մեջ նախև առաջ խելքն են գնահատում, ավելի երջանիկ են ընտանեկան կյանքում եւ ավելի լավ են հասկանում իրենց դուստրերին։ Այո, սիրելիներս, չէ, թեպետ դղամարտը կին ընդրելուց մի անգամ արտակինն է նայում, բայց անի դեպքում էլ էլա բախտը բերել, համենալամ համ խեղելու կամ սիրունը։ Նախ դինում աղջիկ երեխաների խաղերը նրանց պատրաստում էին մայրությանը, իսկ տղաներին է պատերազմին կամ ասպետի դերին։ Այսօրվա երեխաները սկսել են հիմնականում ընտրել ժամանցի այնպիսի տեսակներ, որոնք աղջիկներին օգնում են փորձել թանկարժեք տիկնիկի, իսկ տղաներին վիրտուալ աշխարհում աննպատակ վազորդի դերը։ Թե ինչ պետք է լինի հետո Աստված գիտի, ժողովուրդ ջան, այս սերունդ ինչ պետք է մեծանա, չգիտեմ։ Հոգեբանները նշում են, որ գեղեցիկ սերն անգամ նոր ժամանակների այս ծուղակում է կարողանում պահպանել զգայական ներուժը, իսկ տղամարդիկ կորցնում են զգայական ինտելեկտը։ Դա զգացվում է, չէ՞, Մանի ջան։ Քանի գնում կորցնում ենք։ Վիճակագրության համաձայն այսօր նրանց միայն 35%-ն է կարողանում ապրումակցել, կարեկցել դիմացինին, ինչպես ասում են, մարդը երբեք գող չի մնում երեք բանից՝ աշխատավարձի չափից, ինտերնետի արագությունից եւ իհարկե եղանակից։ Եվ իհարկե եղանակից, սիրելիներս, թե գոհ ենք մենք եղանակից, թե ոչ, այժմ կախված է Մարից։ Կախված է ամեն ինչ Մարից, տեսնենք Մարի ջան, Մարի։ Ողջույն։ Վայ Մարի ջան, շորիդ քեսը չես հակե, բա ցուրտ չէ բալամ։ Սերգեյ ջան, ինձ մոտ արդեն կիսով չափ գարուն է։ Չէ՞ որ այսօր վերջին օրն է ձմռան։ Իսկ եղանակը այդ մասին տեղյակ է Մարի, թե միայն մեր զգեստապահարանն է տեղյակ։ Դեռ միայն զգեստապահարանը, ցավոք Անի ջան, առաջիկա մի քանի օրերին նմանատիպ եղանակը պահպանվի։ Դե լավ, ես էլ վաղը մի ուսուսս կբացեմ, ուսանողները կհասկանա, որ գալու ժամանակն է։ Եթե տակ լինի, ես ընդհանրապես կբացեմ սենց։ Չարժի Սերգեյ, դու միշտ մնա ձմռան շնչով։ Լավ։ Լսում ենք քեզ, Մարի։ Ուզում եի հավեի, այ քեզ բառը։ Շնորհակալ եմ։ Հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի անտիցիկլոնային դաշտով, ինչի արդյունքում կձևավորվի առանց տեղումների եղանակ։ Արարատյան դաշտում եւ նրա նախալեռներում սպասվում է մառախուղ, իսկ օդի ջերմաստիճանը դեռ էապես չի փոխվի։ Արցախում սպասվում է անապատմության ավելացում, Ստեփանակերտում ցերեկային ժամերին կդիտվի 15 աստիճան դակություն, իսկ գիշերը մինչև 1 աստիճան ցուրտ։ Սյունիքի մարզում Մեղրիում ցերեկային ժամերին սպասվում է 8, Կապանում 15, Գորիսում 10 աստիճան դակություն, իսկ գիշերային ժամերին գրանցվի 0-ից մինչև 2 աստիճան ցուրտ։ Հայոցորի մարզում ցերեկն ամենուրեք կդիտվի 3 աստիճան տաքություն, իսկ գիշերը 8-ից 10 աստիճան ցուրտ։ Գեղարքունիքի մարզում, Մարտունիում, Գավառում եւ Սևանում ցերեկային ժամերին սպասվում է 2 աստիճան տաքություն, գիշերը 8-ից 14 աստիճան ցուրտ։ Կոտայքի մարզում, Հրազդան եւ Աբովյան քաղաքներում ցերեկային ժամերին սպասվում է 3-ից 4 աստիճան տաքություն, իսկ գիշերը 10-ից 11 աստիճան ցուրտ։ Արարատյան դաշտում այսօր սպասվում է առանց տեղումների օր, սակայն տեղտեղ կլինի մառախլապատ։ Արարատի մարզում սպասվում է 1-ից 2 աստիճան տաք ցերեկային ժամերին, իսկ գիշերը մինչև 8 աստիճան ցուրտ։ Արմավիրի մարզում ցերեկային ժամերին ամենուրեք կդիտվի 2-ից 3, իսկ գիշերը 10 աստիճան ցուրտ։ Արագածոտնի մարզում այսօր տեղումներ չեն սպասվում, սակայն նախալեռնային գոտիներում հնարավոր է մառախուղ։ Աշտարակ քաղաքում ցերեկը կլինի 2, գիշերը մինչև 10 աստիճան, Ապարանում ցերեկը կրկին 2 աստիճան տաքություն, իսկ գիշերը մինչև 8 աստիճան ցուրտ։ Տավուշի մարզում ջերմ եղանակը պահպանվում է, ցերեկային ժամերին այստեղ կդիտվի 13-ից 14 աստիճան տաքություն, իսկ գիշերը 1-ից 3 աստիճան ցուրտ։ Ոչ պակաս տաք է նաև Լոռու մարզում, այստեղ ցերեկը սպասվում է 8-ից 10 աստիճան տաքություն, իսկ գիշերը 4-ից 6 աստիճան ցուրտ։ Շիրակի մարզում այսօր ջերմաստիճանը վերջապես 0-ից մի փոքր բարձր կլինի, ցերեկն այստեղ կդիտվի 1-ից 3 աստիճան տաքություն, իսկ գիշերային ժամերին դեռ ցուրտ կլինի 15-ից 17 աստիճան ցուրտ։ Եվ վերջապես մայրաքաղաքում այսօր սպասվում է առանց տեղումների եղանակ, սակայն ցածրադիր մասերում մառախուղը դեռ անխուսափելի է։ Քամին հարավարևմտյան է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 672 մմ սնդիկիսյուն է։ Իսկ օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 65%։ Ցերեկային ժամերին ամենուրեք կլինի 1-ից
1 աստիճան ցրտից մինչև 2 աստիճան տաք, իսկ գիշերը 8-ից 10 աստիճան ցուրտ։ Թե ինչ եղանակի մասին այսօր այսքան, հրաժեշտ տանք ձմռանը եւ սպասեն գարնան այն սպասելիքներով, որ այն կլինի խոստումնալից բոլոր առուններով։ Անի Սերգեյ։ Շնորհակալություն, Մարի։ Խնդրում եմ այլևս Плюс մի ասա, որովհետև Սերգեյը շատ լուրջ է ընդունում։ Այսօր կարող ենք միասին վարել, Սերգեյ ջան։ Սա ասում ենք իրար։ Հարցը մյուս անգամ։ Եթե ես ձեզ չեմ խանգարում այս գեղեցիկ զրույցի ընթացքում, Մարիին ուզում եմ ասել կտեսություն, Սերգեյին ասել հագնվիր։ Չէ, չի անի ջան, հարցը։ Շնորհակալություն, Մարի, մինչ վաղը։ Մինչ վաղը հաջողություն։ Իսկ ես հիշեցնեմ մեր հաղորդման գործընկերոջը։ Գործընկերոջը։ Մեր հաղորդման հովանավորն է Իմա ընտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, անոթների դուպլեքս հետազոտություն, հոդերի սոնոգրաֆիա, էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, նյարդերի եւ մկանների ախտահարումները ախտորոշելու համար եւ վիտամին D-ի ախտորոշում արյան մեջ։ Այս ամենը զեղչված գներով, իսկ վահանաձև երգի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների դիճվակրության ստուգումը կատարվում է անվճար։ Իմ բժշկական կենտրոն հաստատ մաշտոցի 33 օտարակ 1 հեռախոսահամարն է 50 80 50, ըստիացեք զանգարեք եւ առողջ եղեք, այո։ Այո, զանգահարեք եւ առողջ եղեք, իսկ եթե նաժեմ կշարունակի օրվա դեղատոմսը իր առողջարար խորհուրդներով մեր գործընկեր Իրինա Մկրչյանի հետ, մինչեւ ես կօգնեմ Սերգեյին հագնվել։ Հայերիա ճիլ բան ջան։ Բարի լույս, մենք այսօր խոսելու ենք Հայաստանում ու ոչ միայն Հայաստանում բավական մեծ տարածվածություն ունեցող մի հիվանդության մասին, այն է թունավոր խպիպը, մանրամասները, դելտաբժշկական կենտրոնի բժիշկ էնդոկրինոլոգ Կարինա Կարապետյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Թունավոր խպիպը բավական մեծ տարածվածություն ունի, այդպես վկայում է վիճակագրությունը, այ մի փոքր նկարագրենք, ինչով է առանձնանում խպիպի մյուս տեսակներից հանգուցավոր եւ այլն, եւ ինչի հետ է պայմանավորված տարածվածությունը։ Համեմատած հիպոթիրեոզիտ ավելի հազվադեպ է հանդիպում այս խնդիրը իրականում, ավելի շատ հաճախ հանդիպում են թեր ֆունկցիաները, քան թե գերֆեն ֆունկցիաներով ուղեկցվող հիվանդությունները։ Իսկ ինքը թունավոր վիճակը, թունավոր խպիպը կարող է լինել ինչպես հանգուցային, այնպես էլ դիֆուզ։ Այդ դիֆուզ թունավոր խպիպը համեմատաբար օջախային փոփոխություններ կրող թունավոր խպիպի ավելի հազվադեպ է հանդիպում, բայց շատ ավելի բարդ եւ բավական online բուժական միջամտություն է պահանջում։ Եթե թունավոր հանգույցների դեպքում վիրահատական ճանապարհով մենք կարողանում ենք տվյալ հարցը լուծել, դիֆուզ թունավոր խպիպի ժամանակ առաջին տեղում միշտ գտնվում է դեղորայքային բուժումը, բավականին երկարատև դեղորայքային բուժումը, մոտավորապես մի տարի 8 ամիս մինչև 2 տարի համապատասխան հսկողություն եւ դեղորայքային բուժում պետք է ստանա տվյալ հիվանդը։ Նախ եւ առաջ նշեմ պատճառը եւ հիվանդության զարգացման մեխանիզմը, դա իմունիտետի խնդիր է, իմուն համակարգի խնդիր է, ժառանգաբար նախատրամադրված, երբ իմուն համակարգը արտադրում է այսպես կոչված սխալ հակամարմիններ, աուտոհակամարմիններ, որոնք գալիս են, գրոհում են մեր վահանաձև գեղձի բջիջներին եւ ստիպում են նրանց շատ աշխատել, դրդում են նրանց գեր ֆունկցիան։ Բջիջները սկսում են մեծ քանակությամբ հորմոն արտադրել, յոդ պարունակող հորմոն, եւ նրա մակարդակարյան մեջ սկսում է բարձրանալ եւ առաջանում է թունավոր վիճակ։ Ինքնա թունավորում է տեղի ունենում։ Իսկ այն գիղձը եւ այն բջիջները, որոնք աշխատում են բավականին արագ, բավականին ծանրաբեռնված, աստիճանաբար բերում են նրանց չափսերի մեծացման, որը մենք մոտավորապես տեսնում ենք այս ձևով. Գիղձը չափերով կրկնակի, եռակի եւ քառակի սկսում է մեծանալ, առաջանում է ԱԷՍ դեֆորմացիան, ավարանացի առաջային, այո, առաջային մակերեսը մեզ մոտ դեֆորմացվում է։ Իհարկե արտահայտից վառ երևացող դեֆորմացիան լինում է բավականին ուշ շրջանում, սկզբնական շրջանում հիվանդ ությունը կարող է աննկատ ընթանալ, սկզբնական շրջանը դեֆորմացիա միշտ չի, որ լինում է։ Այդ իսկ պատճառով հավային նշաններ, գուցե կլման ժամանակ եւ այլն։ Կլման ժամանակ կա կլման ակտի խանգարում, կա խեղտոցի զգացում, բայց ոչ ցավ։ Ցավ չեն զգում։ Շատ դեպքերում հիվանդները գանգատվում են, բանաձև գեղձը ցավում է, դա շատ հազվադեպ հանդիպող սիմպտոմ է եւ լինում է միայն ենթասուր կամ սուր թիրոիդիտների ինֆեկցիոն ցակման բորբոքումների դեպքում։ Մնացած բոլոր հիվանդությունները մեզ մոտ, եթե հանգույցի մեջ առնազեղում իհարկե տեղի չունենում, ընդանում են անցա,
կա խեղտոցի զգացում, կմանակտի խանգարում, բայց ոչ ցավ։ Այս հիվանդությունն ունի բավականին վառ դրսևորում։ Իհարկե, ինչպես արդեն մի քիչ առաջ ես նշեցի, դա լինում է հիվանդության ավելի ուշ փուլերում։ Սկզբնական շրջանում պարտադիր չէ, որ այսպիսի պատկեր ունենա հիվանդը։ Տեսեք, շատ բնորոշ է հառած հայացքը։ Ակնագնդերը դուրս են գալիս ակնակապիճներից, և տվյալ հիվանդի մոտ բնորոշ է բավականին հազվադեպ թարթելու ռեֆլեքսը։ Հիվանդների մոտ այս խնդիրը զարգանում է այն պատճառով, որ այն հակամարմինները, որոնք ես նշեցի քիչ առաջ, ոչ միայն բահանաձև ելձի բջիջներին են ախտահարում, այլ մեր ակնագնդերի ետևում գտնվող ճարպային բջանքը, առաջանում է նույն ձևի բորբոքում, աուտոիմուն բորբոքում, այդ ետ ակնագնդային ճարպային բջանքը չափսերով մեծանում է և դուրս է հրում ակնագնդերը։ Շատ հաճախ ունենում են արտահայտված սիրտանոթային համակարգի խնդիրներ, արտահայտված սրտխփոցներ, առիթմիաներ, էքստրասիստոլաներ, շողացող առիթմիա, որը կարող է հիմնականում հիվանդին բերել կարդիոլոգի մոտ, այլ ոչ թե էնդոկրինոլոգի մոտ։ Այդ պատճառով պետք է համատեղ աշխատանք։ Այո, համատեղ աշխատանքը շատ կարևոր է, և իհարկե կարդիոլոգը հմուտ կարդիոլոգ լինելով կհասկանա, որ խնդիրը արտասրտային է և կնշանակի համապատասխան հետազոտությունը խնդիրը հայտնաբերելու համար։ Ինչպես նաև բնորոշ է արտահայտված ջերմատվության ուժեղացում և ջերմագոյացման ուժեղացում։ Մեզ մոտ կարող է դիտվել մարմնի ջերմաշճանի բարձրացում, անիմաստ, առանց որևէ ինֆեկցիայի անընդհատ բնորոշ է սուբֆեբրիլ, այսինքն 37-37.5 մարմնի ջերմաշճանի բարձրացում։ Բնորոշ է արտահայտված քրտնարտադրություն։ Հիվանդները սարսափելի լաբիլ են լինում, նրանց նյարդային համակարգը անհանգիստ է, նրանք լացվում են, հուզվում են առանց որևէ պատճառի, անընդհատ գտնվում են շարժման մեջ, անհանգիստ, թվում է, թե նրանք անընդհատ ինչ-որ մի բանով զբաղված են, բայց իրականում նրանք ուղղակի չեն կարող հանգստանալ։ Փորլուծություններն են շատ բնորոշ, և այլ ախտանշաններ, բավականին բարդ հիվանդություն է։ Քանի որ դելտա բժշկական կենտրոնը վանաձև գեղձի ուլտրաձայնային հետազոտությունը կատարում է անվճար, նախապես զանգահարելու պարագայում, կոչ եմ անում բնակչությանը չհապաղել և զանգահարել։ Շնորհակալություն, դե ինչ հետևեք ձեր առողջության այն ամենակարևորն է, իսկ մենք կշարունակենք հետևել դեղատոմսերին և ձեզ առաջարկել ամենաօգտակարը։Քանի որ առողջ ենք, կարող ենք խոսել նաև այլ բաների։ Երևի թե ոչ ոք ձեր առողջության մասին այդքան չի մտածում, ինչքան ես եւ Անին։ Որովհետեւ առողջությունը ամենաթանկն է։ Ասում են, որ մարդն այնքան տարեկան է, որքան իրեն զգում է։ Եթե հավատանք այդ զգացողություններին, ապա կանայք սկսում են ծերանալ արդեն 29 տարեկանում, իսկ տղամարդիկ 58-ում էլ իրենց երիտասարդ են համարում։ Այո, երիտասարդ են համարում, որովհետեւ չեն նայում, վայ մազը սպիտակեց, վայ կնճիռներ ունեմ եւ այլն, հասկանում եք։ Երևի թե զուր է, որ չեն նայում, որ ես երիտասարդ եմ զգում։ Աղջիկները սկսում են մտածել անցյալի գիրքն անցած երիտասարդության մասին, երբ նկատում են առաջին սպիտակ մազերը։ Այ տենց Հանի ջան, որովհետեւ աղջիկները ուզում են խնամված, այսպես բնական է, բլանդինգա է տենց սիրում։ Իսկ տղամարդիկ սկսում են տարիքի մասին խորհել, երբ այլևս ջահել աղջիկներին դուրս չեն գալիս։ Եվ ունենում են էրեկցիայի դիսֆունկցիա։ Այդ ժամանակ են ջահել աղջիկներին, երբ դադարում են մտածել իրենց արտաքինի մասին։ Հարցման ժամանակ կանանց 10%-ը խոստովանել են, որ իրենց առաջին անգամ ծերեն զգացել, երբ նկատել են կնճիռները։ Ան ջան, դու հասկացա՞ս ես ինչ ասացին նոր։ Սերգեյ, դու ինքդ ասացիր, ես շիկահարեմ, ինչու պիտի հասկանամ։ 40%-ը վստահեցրել են, որ ջահել են, քանի դեռ կուրցքը ուշադրության կենտրոնում է։ Իսկ բայց կարելի է բան, հիմա բաներ կա, չէ՞, փուշապներ կա, դեռ տոին սենց արա։ Դու իմանաս, Սերգեյ։ Ոսո ես իմանամ ո՞նց։ 3%-ը հասկանում են, որ մեծացել են, երբ սեփական վարքի մեջ սկսում են իրենց մոր բնավորության գծերը նկատել։ Այ կա այդպիսի բան, սարսափելի է, դրա համար սիրելի տղաներ, երբ որ աղջիկ է կընտրում, դա մոր հետ ծանոթաց է պեսեկին։ Հիմա հասկացա, թե ինչ են տղամարդիկը, որ ասում են մամային տես աղջկան ուզի եւ այլն, հա։ Փարքեզ աստված, փարքեզ աստված։ Ինչ վերաբերում է տղամարդկանց, ապա 2/3-ը հասկանում է, որ էլ չի լինի 20 տարեկան, երբ դադարում է իր կնոջը խաբել։ Իսկ 22%-ը իրեն ծեր է զգում այն պահից, երբ սկսում են յարթայնանալ բարձր երաժշտություն։ Անի, կնոջը խաբել հնարավոր չի։ Ուղղակի կինը ուզում է խաբնվել, իսկ հետո դկաց ունի, ասա, ջայնա ինչ ու ինչ։ Դա ծտվում է, Սերգեյ, կինը այնքանը վստահում իր ընտրյալին, որ կարող է խաբվել, եւ ամոթ ձեզ, եթե դրանից օգտվեք։ Այժմ կանանց գեստապահարանի կարևորագույն բաղկաբույլ։ Կորանամ ես, Անի ջան, քեզ ինչ եղավ։ Կանանց գեստապահարանի կարևորագույն բաղկաբույլներից մեկի զուգագուլպայի գյուտի մասին։ Տեսանյութ մեր եթերում։ Լավ։ Ոյ, ոյ։ <S1>
Սկզբում եւ շատ երկար ժամանակ միայն մետաքս է ու հասանելի միայն հարուստ կանանց եւ տղամարդկանց։ Այդպես միջին դարերից մինչեւ 20-րդ դարի 20-ական թվականները, մինչեւ կմշակվեր արհեստական մետաքսը՝ վիսկոզան։ Այն համեմատաբար հասանելի էր, բայց դեռ այն չէր եւ որակի, եւ տեսքի, եւ հասանելիության առումով։ Այդպես եւս մի քանի տարի, մինչև 1938 թվականը, երբ Դյուպոն քիմիական ընկերությունը հայտարարեց նոր սինթետիկ նյութի՝ նայլոնի ստեղծման մասին։ Նյութ, որն ամրություն եւ էլաստիկություն էր հաղորդում ցանկացած գործվածքի։ Մշակողն էլ ընկերության աշխատակից Ուելս Կարոտերսն էր։ Ընդամենը 1 տարի եւ նայլոնն այլևս ոչ թե կտոր էր, այլ զուգակուլպա։ Դյուպոն ընկերությունը նոր գործվածքի շնորհանդեսն անցկացրեց Նյու Յորքի համաշխարհային ցուցահանդեսում։ Դա 1939 թվականն էր։ Զուգագուլպայի ստեղծման փաստից ավելի տպավորիչ էր գովազդը։ Տաղավարի մուտքի մոտ կանգնած էր 12 մետրանոց մանեկենը նայլոնից զուգագուլպաներով։ Կրել մետաքսից զուգագուլպաներ եւ ոչ թե նայլոնից, դա նույնն է նախընտրել ձին ավտոմեքենայից, հաստատում էին գովազդային գործակալները եւ կանանց բաժանում անվճար շնորհանդեսային օրինակները։ Այսպիսով ամերիկացի կանանց բացատրեցին, որ նայլոնի հայտնագործումը ոչ պակաս կարեւոր է մարդկության համար, քան ներքին այրման շարժիչի, ռադիոյի եւ նույնիսկ հեռախոսի հայտնագործումը։ Ցուցահանդեսից հետո ամերիկուհիների խոսակցության թեման միայն զուգագուլպաներն էին, նրանք անհամբեր սպասում էին խանութներում նայլոնե զուգագուլպաների հայտնվելուն։ Հայտնվեցին 1939 թվականի հոկտեմբերի 24-ին Վիլմինգտոնի հանրախանութներից մեկում ու միանգամից ստացան ապագայի հագուստ կոչումը։ Նոր ապրանքի ոչ մեծ խմբականակը միանգամից սպառվեց։ Իսկ մասսայական վաճառքը սկսվեց ավելի ուշ, 1940 թվականի մայիսի 15-ից, ու սկսվեցին հսկայական հերթերը։ Վաճառքի առաջին օրը Նյու Յորքում վաճառվեց 780,000 հատ զուգագուլպա։ 40-ականների ավարտին վաճառքի քանակը 3 միլիոն անգամ ավելացավ։ Այսօր արդեն միայն Նյու Յորքում օրական վաճառվում է ավելի քան 3 միլիոն զուգագուլպա։ Այսպիսով տղամարդու կողմից հայտնագործված նայլոնը բեկում առաջացրեց մանածագործության բնագավառում եւ առհասարակ կանաց աշխարում, նրանց ոտքերը դարձնելով ավելի սլացիկ, գեղեցիկ ու գրավիչ։ Իսկ նայլոնե զուգագուլպաների վաճառքից հետո Դյուպոն ընկերության հասույթը հասավ միլիարդավոր դոլարների։ Այսօր նույնքան դոլարներ աշխատում են նաև զուգագուլպա արտադրող մյուս ընկերությունները։ Այն համարվում է ամենաշահը կամ բիզնեսներից մեկն աշխարհում, քանի որ պարզվում է յուրաքանչյուր կի 1 տարվա ընթացքում միջինը գնում է 30 զուգագուլպա։ Ինա Մկրտչյան, Արավոտը Շանթում։ Իրականում որ զուգագուլպան շատ կանացի է։ Իսկ առաջ այսպես գոտի կար, որ չխպլտիկներով պահում են, չէ՞, այդ զուգագուլպան։ Հիմա կա դրանից։ Հիմա կա որպես գեղեցկություն, բայց կան նաև այլ հարմարանքներ, սիլիկոնը, որ ինքը էլ չի իջնում ներքև։ Պատի հագնում է, բայց տեսնում ես, այն ժամանակ էլ տենց էլի, հա։ Ողջունում ենք տատիկին եւ ասում ենք կոմերցիոն դաթարմենի։ Հա, գովազդ, հա։ Եթե ուզում եք երեխան լավ սովորի, ապա պետք է ուշադրություն դարձնել իր սննդակարգին։ Այս մասին նշում են մասնագետները։ Սպիտակուցի պակասը դպրոցականների մոտ դանդաղեցնում է մտածողությունը։ Դա բացառելու համար պետք է երեխայի սննդակարգում ընդգրկել հավի կրծքամիս, զու, անյուղ, կաթնաշոր եւ լոբազգիներ։ Լոբազգիներ ասում են նաեւ գազար, բայց անի նոր բողոքում էր, ասում է մեռա գազար ուտելու, բայց առանձնապես դες լավ չեմ հիշում անգիները, բայց ես հասկացա, որ գազարը նաեւ բոյոված բանի անի ջան։ Իմբրա հակարակայո, այդ ազդեցությունը ես բոյոված եմ ես, հա։ Ուղղի աշխատանքը խթանում են ածխաջրեր, պարունակող սննդատեսակները, բայց դա չի նշանակում, որ կարելի է երեխային շատ քաղցրավենիկ տալ դրանք, որքան արագ էներգիայի են վերածվում, նույնքան էլ շուտ հոգնածություն են առաջացնում։ Այդ քաղցությունը պետք է լրացնել դանդաղ ածխաջրերով։ Եվ նաև ֆրուկտոզայով, այո, կարելի է մեղրա ջուր տալ երեխուն, էլի գազար տալ, հիշու՞մ եք, էլի աշխարհն աշխարհով Սերգեյի մեղուներով եւ մեղրա ջրերով։ Այս դանդաղ ածխաջրերը առկա են տարեկանի
հացի, հնդկաձավարի, սնկի և մակարոնեղենի մեջ։ Մտավոր ունակությունները այսպես լավացում է նաև միրգը, բանջարեղենը, ընկուզեղենը, ինչպես նաև մեր բոլորի կողմից շատ սիրելի մուկ սև շոկոլադը, դարը շոկոլադը, այո, անին սև դարը շոկոլադի համար հայրիկ կդավաճանի հայրիկ Իսկ թե ինչ հատկություններ ունի մայոնեզը և որ տեսակն է համի և որակի լավագույն համագրությունը։ Դու կարող եք դա տեսել որակի հետքերով էջի միջոց օգնությամբ սիրել դես, որա մեծ ուշադրության։ Մայոնեզ ասում են նրանուն է աշխարհագրական ծագում ունի և կապված է իսպանական Մաոն քաղաքի հետ, որը ժամանակին գրավեցին ֆրանսիացիները և հենց ֆրանսիացի խոհարարն էր ստեղծեց առաջին մայոնեզը։ Ասում են հնարամիտ այդ խոհարարը առաջին մայոնեզը ստեղծելու համար օգտագործեց ընդամենը ձուձի, թապտուղ, աղ և տարբեր համեմունքներ։ Դա 18-րդ դարն էր և երկրում պատերազմ էր և կար սննդի պակաս։ Կար նաև անհրաժեշտություն էժան և մարջերի բաղադրիչներով ստանալ համեղ և հագեցնող սնունդ։ Եվ այդ ժամանակ դժվարդ է ենթադրեին, որ տարիներ անց ու նույնիսկ մեր օրերում մայոնեզը դառնալու է աշխարհի ամենասպառվող մթերքներից մեկը։ 18-րդ դարից մինչև այսօր ինչ փոփոխությունների է ենթարկվել մայոնեզը, ինչ է այն թաքցնում և ինչպես ընտրել որակյալ մայոնեզ։ Բարի լույս, այսօր գնալու ենք մայոնեզի որակի հետքերով։ Մայոնեզի ստեղծման մասին վարկածները մի քանիսն են, դրանցից մեկի համաձայն 1756 թվականի մայիսին, երբ ֆրանսիական բանակը պատերազմի մեջ էր, բանակում առաջանում է սննդի պակաս։ Մնացել էր միայն ձե, հավկիթ և կիտրոն։ Եվ քանի որ ամենօրյա ձվածեղներն արդեն հասցրել էին հոգնեցնել բոլորին, հերցոգ Ռիշելյե խոհարարին հրամայում է եղած սննդամթերքով ինչ-որ անսովոր ուտելիք պատրաստել։ Խոհարարը, չկարողանալով ուրիշ սննդամթերք գտնել, որոշում է բուսական յուղով սոուս պատրաստել։ Սոուսը դուր է գալիս ֆրանսիացի զինվորներին, և այդ թանձրահյութը կոչում են սալսա մահոնեսա, մահոնյան սոուս։ Հնարավոր է, որ այս պարս թանձրահյութը պատրաստել են նաև միջերկրածովյան ավազանի երկրներում, այնտեղ, որտեղ աճում էր ցիթապտուղ։ Գոյություն ունի ևս մեկ վարկած, ըստ որի մայոնեզն առաջացել է ալիոլի թանձրուկից, որը ցիթայուղի հետ տրորված սխտորն է, այն հայտնի է անհիշելի ժամանակներից։ Հետագայում միայն այն անվանեցին մայոնեզ, ի դեպ այդ սոուսը խոհարարը պատրաստել էր 1756 թվականի մայիսի 28-ին, 1910 թվականին մայոնեզը հայտնվում է նաև Նյու Յորքի խանութներում։ Աշխարհում ամենաշատ մայոնեզը սպառում են Եկատերինբուրգում, ռեկորդակիր այս քաղաքի տվյալները գրանցված են նույնիսկ Գիննեսի ռեկորդների գրքում։ Սպառման ցուցանիշով հաջորդը ֆրանսիացիներն ու իտալացիներն են։ Հայերս մայոնեզ հատկապես սկսել են սպառել վերջին տարիներին։ Վերլուծաբանները դա կապում են արագ սննդի ավելի ակտուալ դառնալու հետ։ Եթե շատ ենք սպառում, հետևաբար ունենք նաև շատ հարցեր դրա որակի հետ կապված։ Այժմ սպառողի հարցերն են։ Մայոնեզը կարելի է ջերմամշակման ենթարկել, թե ոչ։ Մայոնեզը ու մահակացուցված։ Մայոնեզ թթվասեր կետչուպ, համադրությունը կարելի է, թե ոչ։ Երեխաներին կարելի է տալ մայոնեզ։ Սպառողների հարցերին պատասխանում է ընտանեկան բժիշկ Աննա Մարտիրոսյանը, խոսում ենք մայոնեզի մասին և առաջին հարցը նախ հասկանանք, ինչից են ստանում մայոնեզը, ինչ բաղադրություն այն ունի և կամ պիտի ունենա։ Բավականին շատ կարևոր և լավ պրոդուկտներ է իր մեջ պարունակում։ Ինքը պարունակում է ձում, պարունակում է ձետ, լավագույն տարբերակներում դա հենց ձիթապտղից պատրաստված ձետն է, մի փոքր քացախ է պարունակում, ջուր և ինչ-որ համունքներ կարող են լինել մեջ ավելացված։ Բժշկի, դա լավագույն դեպքում, իսկ շատ է խոսում դրա կեղծումների մասին, այս դեպքում ինչ են ավելացնում, որ չի համապատասխանում իրական բաղադրությանը։ Բնականաբար ամենահամեղ և ամենասննդարարը այն մայոնեզներն են, որոնց յուղանության տոկոսը շատ բարձր է, 70-80%-ից բարձր։ Բնականաբար նմանատիպ կալորիականությունով և ճարպերով հագացված պրոդուկտը շատ օգտագործել չի կարող։ Քիչ քանակով բնական մայոնեզը օգուտ կտա, բայց տնական մայոնեզը ինքը կարող է մնալ սառնարանում և շատ կարճ պահպանման ժամկետ ունի
միջև մի քանի օր, որտեղ ձու է, բնականաբար ձուրը նեխում է, փչանում է և նույնիսկ սննդային թունավորումների պատճառ կարող է հանդիսանալ։ Իսկ այն, ինչ որ վաճառվում է խանութում, չի կարող ունենալ նմանատիպ կարճ ժամկետ, հա՞։ Բոլորս էլ հասկանում ենք, որ նմանատիպ լավագույն տարբերակների մեջ նույնպես ավելացված են ինչ-որ նյութեր, որոնք ապահովում են երկարատևությունը ժամկետի։ Խոսքը հավելումների մասին է, հա, եթե մասնավորեցնենք, ինչ հավելումներ են ավելացնում։ Հավելումները, այսինքն քիմիական ավելցուկներ, որոնք որ ապահովում են մի փոքր համային զգացողությունը ժամկետի, հիմնական սորբիտնայա եւ այլն, որոնք որ մեծ քանակով օգտագործելուց փոքր քանակի մասին չէ խոսքը իհարկե, բայց անընդհատ մեծ քանակով օգտագործելուց ինչ որ ավել քիմիական նյութ է, որը կարող է ալերգիկ հիվանդությունների հիմք հանդիսանալ, ուռուցքային բջիջների, հա, ինչու՞ չէ ակտիվացումը։ Այսինքն մտածենք, թե ինչպիսի էկոլոգիա մենք ապրում, բավականին աղտոտված, բավականին մեծ քանակի քիմիական ակտիվ ագրեսիվ նյութերի հետ ենք շփվում։ Եթե նաև մեր սննդակարգում մենք ամեն օր միացնենք նյութեր, որոնք քիչ-քիչ, բայց տարբեր սննդակարգերում պարունակում են քիմական ագրեսիվ նյութեր, ավելցուկը արդեն կտա պրոբլեմ։ Մայոնեզը, որ վաճառվում է, ես ցավոք նրա մասին որևէ լավ եւ օգտակար բան ասել չեմ կարող, բայց եթե մենք սիրում ենք եւ օգտագործում ենք, փոքր քանակը որևէ խնդիր մեզ համար չի առաջացնի։ Շատ բժիշկներ նաեւ փաստում են, որ մայոնեզը գիրացնող հատկություն ունի եւ խորհուրդ չեն տալ այն մարդկանց, ովքեր հակում ունեն, եւ տղամարդկանց մասին է խոսքը, եւ կանանց, եւ ինչ պարբերականությամբ կարող են ուտել եւ ինչ չափաբաժնով։ Եթե մոտ 80%-ը պարունակում է ճար, այսինքն շատ բարձր էներգետիկ արժեք ունի, անձը, որը որ ունի առողջական խնդիրներ գերքարշի հետ կապված, կամ ուղղակի ավելի խստապահանջ է իր կառուցվածքի նկատմամբ եւ չի ուզում խուսափում է ավել 1-2 կիլոգրամ հավաքելուց, պետք է հասկանա, որ սա այն բարձր կալորիական պրոդուկտ է, որը ավելցուկ չի արպետալու։ Բացի դրանից ինքը անմիջապես արտադրում է ինսուլին, որը որ բարձր մակարդակով որոշակի մետաբոլիկ հետագայում խնդիրներ է առաջացնում։ Դրա հետևանքով շաքարի տատանումն է փոփոխվում, հա, որի հետևանքով նորից ինչ որ հիպոգլիկեմիաները ստիպում են նորից արագ սովածանալ։ Այդ պատճառով մարդիկ, ովքեր ունեն առողջական խնդիրներ, սկսենք առողջականից, ճարպային բալանսի խանգարումների հետ, շաքարային դիաբետ, ատերոսկլերոզ, հա, ինչ որ խնդիրներ խոլեստերինային փոխանակության հետ, բնականաբար ընդհանրապես չեն կարող օգտագործել։ Հացի վրա քսելու օգտագործելու մասին ընդհանրապես ես չեմ խոսում, որևէ առողջարար բան դրա մեջ չկա, բացի այն ճարպից, որ մենք ստացանք եւ ոչ մի այլ բան։ Իսկ եթե մենք աղցանի մեջ համեմում ենք, որտեղ ինքը շատ հաճելի քիմքին համ ունի բնականաբար եւ շատ աղցանները մի փոքր համեմված 1/3-ով թեկուզ, բաժանված թթվասերի հետ կամ ոչ քաղցր յոգուրտի հետ, գիսով կես, այսպես ասած, համեմված աղցաններ, իրենք այդքան լուրջ խնդիր չեն կարող առաջացնել։ Կան սննդամթերքներ, որոնց հետ համատեղելի չէ մայոնեզը, կամ հակառակը սննդամթերքներ, որոնց հետ համատեղելի եւ կարելի է օրինակ օգտագործել։ Պետք է հասկանան տան տնտեսուհիները, որ մայոնեզը սառը սոուս է։ Այսինքն սառը նշանակում է պետք է օգտագործվի սառը տարբերակով։ Եթե ինքը տերմիկական որոշակի մշակում է անցնում, այսինքն մենք քսում ենք մսի վրա եւ դնում ենք ջերոցի մեջ, պատրաստում ենք ինչ որ ուտեսներ, որոնք որ ջերոցում են կամ ջերմային բարձր մշակում են անցնում, նա միայն պարունակում է կանցերոգեններ, դրողված սպիտակուցներ, քայքայվում են, անջատվում են իրենց նյութերը, այսինքն ձուն սպիտակուցը նրա մակարդվեց, ձեթը առանձնացավ, որևէ օգտակարություն չունի, բացարձակ ու չի կարելի օգտագործել միանշանակ։ Մայոնեզը միայն սառը ուտեստ է, այսինքն եթե մենք սառը աղցանի մեջ ավելացնենք, վտանգը դրա կլինի ավելի քիչ, քան թե մենք թեկուզ քիչ քանակով, բայց ջերոցում իրեն տակացնենք։ Եվ վերջում խոսենք երեխաների մասին։ Ամեն դեպքում, եթե կան երեխաներ, որոնք շատ են սիրում եւ ցանկություն ունեն ուտելու, ծնողները ինչով փոխարինեն մայոնեզը, ինչ խորհուրդ կտաք։ Նախ մայոնեզի մեջ մտնում է ձու։ Եթե երեխան ունի դիատեզների խնդիր, ալերգիկ ռեակցիան, եւ նա ընդհանրապես հակացուցված է, թե տնականը, թե խանութինը լավ եւ ադ որակի մասին չենք խոսում, այսինքն ինքը հակացուցված պրոդուկտ է, պետք է իրան վերացնել ռացիոնից երեխային։ Եթե մենք ուզում ենք եւ երեխան սիրում է եւ ցանկություն ունենք մատուցել նրան, որևէ խնդիր անտանելության կամ ալերգիաների չունենք, բնականաբար լավ կլինի մայրիկները իրենց երեխաների համար պատրաստեն տնական մայոնեզ։ Իսկ հիմա ցավոք սրտի մենք շուրջներս որ նայում ենք, բավականին շատ երեխաներ ունեն գերքաշով, շատ։ Բնականաբար նման երեխային տնական լինի, խանութի լինի, լավագույնը լինի, բարձր որակի լինի, չի կարելի մայոնեզ տալ առհասարակ, որտեղ ինքը իր էներգետիկ բալանսն է խանգարում, ճարպային փոխանակությունն է ավելի խորացնում այդ խնդիրը երեխայի, որ կա։ Մինչև 3-4 տարեկան մայոնեզի օգտագործումը
հասարակ ցանկալի չէ։ Երեխան պետք է ուտի թթվասեր, կարող է ուտել կեֆիրներ, կարող է ուտել բնական յոգուրտներ, ոչ քաղցր, այսինքն փոխարինվի ավելի շատ իրար կը թթվասերով, քան թե մայոնեզով։ Ապակյա տարայով թե պոլիեթիլենային փաթեթավորմամբ, տեղական թե արտասահմանյան արտադրության, որ տեսակի մայոնեզներին են մեր սպառողները տալիս նախապատվություն։ Մենք ունենք թե տեղական, թե ներմուծված մայոնեզի նմուշներ։ Գինը տատանվում է 300-ից 500 դրամի սահմաններում, բայց ավելի շատ վաճառվում է ներմուծված մայոնեզների տեսականին։ Շատերը վախենալով ավելորդ քաշից կամ խոլեստերինից ընտրում են ցածր կալորիականություն ունեցող կամ դիետիկ մայոնեզը, սակայն ցածր կալորիականություն ունեցող մայոնեզում, որպեսզի ճարպը քչացնեն, ձիթայուղը հաճախ փոխարինվում է մոդիֆիկացված օսլայով կամ այլ զանազան սննդային հավելումներով։ Արդյունքում թեպետ այդպիսի մայոնեզները չեն գիրացնում, բայց ավելի լուրջ վտանգներ են պարունակում, այնպես որ ընտրելիս եղեք ուշադիր։ Այս պահին մենք գտնվում ենք Սննդամթերքի անվտանգության հետազոտությունների լաբորատորիայում, խոսում ենք մայոնեզից և Անահիտ Էլոյանի հետ միասին կփորձենք գտնել որակյալ մայոնեզ։ Այստեղ ունենք 4 մայոնեզի նմուշ, փորձենք առանձին-առանձին մեկնաբանել և հասկանալ, որն իրենց ինչ է ներկայացնում։ Նախ առաջին հերթին ուշադրություն ենք դարձնում արտաքին տեսքին, կոնսիստենցիային, այդ խտությանը։ Անհրաժեշտ է ընտրել ուրեմն մայոնեզ, որը ունի ոչ շատ ուրեմն արտահայտված խտություն և նաև ոչ շատ թույլ։ Շատ խիտ մայոնեզը վկայում այն մասին, որ նրանում ավելացված են կայունացուցիչներ, նաև նրանում պարունակվում է նորմայից չափից շատ ավելի ուրեմն այդ բուսական յուղերը, ինչը ցանկալի չէ, իսկ ուրեմն թույլ կոնսիստենցիայի դեպքում նրանում արդեն ջրի քանակությունն է շատ ավելի շատ, ինչպես տեսնում ենք մեզ մոտ նմուշներում, այստեղ ունենք համատաբար ավելի թույլ կոնսիստենցիայի ուրեմն նմուշ, իդեալական տարբերակում այն պետք է լինի թթվասերի խտության։ Այս դեպքում պինդ է, այս դեպքում թույլ է։ Այստեղ ինչպես տեսնում ենք, նկատում ենք, այո, այստեղ այն ավելի մածուցիկ է, ավելի թույլ է, իսկ ուրեմն այս մյուս նմուշի դեպքում այն նորմալ թթվասերի կայունության է։ Խոսենք նաև գույնի մասին, ես այստեղ նկատում եմ ավելի վառ արտահայտված գունավորմամբ մայոնեզ և ինձ ձեռքի նմուշը ավելի թույլ արտահայտված, ինչ կասեք սրա մասին։ Որակյալ մայոնեզի դեպքում գունավորումը պետք է լինի կատնագույնից մինչև բաց տեղին գույնի, ոչ վառ արտահայտված, խնդրում եմ ուշադրություն դարձնել։ Ուրեմն այս դեպքում մենք նորմալ գունավորում։ Ահա այս մեր մյուս նմուշը, ինչպես տեսնում ենք, ունի շատ վառ արտահայտված դեղին գույն, ինչը վկայում է նրանում ավելացված այդ սինթետիկ ներկանյութերի մասին։ Եվ մեր 4-րդ նմուշը։ 4-րդ նմուշը նորից տեսնում ենք, վառ արտահայտված չէ, այլ ուրեմն բաց կաթնագույն, սա եւս համապատասխանում է մայոնեզի ներկայացված պահանջներին գույնի տեսանկյունից։ Նաև նշեմ հոտի եւ համի հետ կապված, ուրեմն այն պետք է ունենա ոչ վառ արտահայտված այդ ձեթի, հա, բուսական ձեթի համը, պետք է լինի նորմալ, այդ համ տեսելուց արդեն այն զգացվում է, վառ արտահայտված համի դեպքում դա վկայում է նրանում չափից ավելի ավելացված յուղերի մասին, նաև նրա ոչ լավ որակյալ հումքի մասին, ինչպես նաև տեխնոլոգիական գործընթացները միգուցե կարող են խախտված լինել, այս ամենը խոսում է նրա ոչ որակյալ լինելու մասին։ Իրացման կետերում մենք տեսնում ենք տարբեր փաթեթավորմամբ մայոնեզներ, այ որը խորուրդ կտակ եւ կան էլի ցուցումներ, որոնք սպառողին կօգնեն ընտրել որակյալ մայոնեզ։ Համատաբար լավ որակյալ մթերք ընտրելու համար անհրաժեշտ է մանրամասն ուսումնասիրել պիտակավորումը, հա, մակնշումը։ Միայն այդ դեպքում հնարավոր է զերծ մնալ անվորակ մթերք ձեռք բերելուց։ Ցանկալի է ընտրել ապակյա տարայով մայոնեզներ, ինչպես գիտենք, պլաստմասա տարաները արտադրում են սննդում եւ մարդու առողջության համար վտանգավոր նյութեր, ապակյա տարայի պարագայում նման խնդիր մենք չունենք, եւ հետո ապակյա տարայի դեպքում այն մարդու աչքի համար տեսանելի է, հա, նրանում նրա պարունակությունը, պետք է տեսնել ինչ պայմաններում է արդյոք վաճառում տվյալ մթերքը, համապատասխանում է արդյոք պիտակավորման հետ կապված, հա, պիտակի վրա նշված պայմաններին եւ ժամկետներին, ժամկետներից կախված տարբեր արտադրողներ տարբեր ժամկետներ են նշում, կարող է տատանվել 1-ից մինչև 7 ամիս պահպանման ժամկետ կարող է այն ունենալ, դա էլ կախված նրանում ավելացված այդ պահածոյացնող նյութերի կոնսերվանտների հետ հաշվին։
աշխարհում առաջին անգամ պատրաստվել է կանեփով մայոնեզ։ Հեղինակները հոլանդական Մանեկ & Պիս սրճարանի խոհարարներն են։ Մայոնեզը մատուցում են տապակած կարտոֆիլի սոուսի փոխարեն, որը չի պարունակում կանեփի հիմնական ակտիվ նյութերը և չունի հոգեմետ ազդեցություն։ Մայոնեզը համարվում է բարձր կալորիականություն ունեցող մթերք, որի սննդային արժեքը հնարավոր է նվազեցնել, օրինակ դրա մեջ ավելացնելով քացախ կամ կիտրոնի հյութ։ Այն մայոնեզի համը չի փոխի, փոխարենը թույլ չի տա, որ դուք գիրանաք։ Եթե ձեր խոհանոցում մայոնեզը պարտադիր բաղադրիչ է, ապա հենց ձեզ համար մենք հիմա կպատրաստենք տնական մայոնեզ։ Իսկ այդ հարցում մեզ կօգնի Միրյան Քելեշյանը։ Միրյան, ինչ է մեզ պետք տնական մայոնեզ պատրաստելու համար։ Մեզ մայոնեզ պատրաստելու համար պետք է ձույի թեղնուց, մանանեխ խատիկավոր, աղ, սպիտակ պիպար, ձետ և կացախ։ Այսքան բաղադրիչները բավական քիչ են։ Եվ ինչից ենք սկսում։ Առաջ դեռ Վերջում դնում ենք մանանեխը։ Մի քիչ աղ։ Երևի ես ճաշակի։ Այո։ Եվ սպիտակ պիպար։ Մի քիչ կացախ։ Պաստորան շատ քիչ քանակությամբ կացախ և մեկ թեյի գդալ։ Եվ ավելացնում ենք բուսական յուղը։ Կարևոր է ինչից լինի։ Արևածաղկի։ Մոտավորապես ինչքան մի քանի ճաշի գտալ։ Երեք ձույն կես լիտր ձետ։ Ու փաստորեն անմիջապես ամբողջությունը լցնել պետք չէ, այլ դանդաղ։ Չէ, այլ դանդաղ պետք։ Վերջ, պատրաստ է։ Այո։ Պատրաստելուց հետո կարելի է մի 15 րոպե սառնարան թողել, մի քիչ էլ որ կբնդանա։ Փաստորեն քիչ բաղադրիչ, հետևաբար քիչ գումար և ընդամենը մի 5 րոպե և դուք կունենաք առողջ արար տնական մաքուր բաղադրիչներով մայոնեզ, այնպես որ տնային տտեսուիներ, ձեզ այսպիսի բաղադրատոմս։ Աշխարհում մայոնեզ ամենից շատ օգտագործում է Լոնդոնի մի բնակիչ Ֆիլիպա Գերֆիլդը։ Ասում են, նա այնքան շատ է սիրում մայոնեզը, որ նույնիսկ դրանով լվացվում է, այն օգտագործելով որպես հեղուկոճար, ավելին լոգանք են տնում։ Գերֆիլդի օրինակին ոչ մի դեպքում հետևել խորհուրդ չենք տալիս։ Եվ առհասարակ խորհուրդ չենք տալիս հաճախակի ու մեծ քանակությամբ օգտագործել մայոնեզ, հաշվի առնելով մեր բացահայտումները։ Այսօր այսքան է մայոնեզի օգտակար ու վնասակար կողմերի մասին, եթե ինչ-որ բան բաց թողեցի, ապա փնտրեք մեր շանթի պաշտոնական կայք էջում և մեր ֆեյսբուքյան էջում։ Իսկ եթե ունեք հարցեր կամ ձեզ հետաքրքրող թեմաներ, ապա ուղարկեք մեզ ստորև նշվող հասցեներով, չէ՞ որ եթե դուք սպառող եք, ուրեմն մենք ձեր կողքին ենք։ Այո, սիրելիներս, կարելի է նաև աղցանը պատրաստելիս մայոնեզը մի անգամից չլցնել, սպասել, հետո ուտելու ժամանակ դուր լցնել, չէ՞, որ ուշ չանա։ Այո, այժմ երբ գիտենք, թե ինչպես ընտրել ճիշտ մայոնեզ և ինչպես այն պատրաստել ինքնուրույն ժամանակ, հենց միջել եթերը գովազդով։ Գնացեք։ Եվս մեկ անգամ հիշենք մեր գործընկերոջը։ Մեր հաղորդման հովանավորն է ԻՄԱ ընտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, անոթների դուպլեքս հետազոտություն, հոդերի սոնոգրաֆիա, էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, նյարդերի և մկանների ախտահարումները ախտորոշելու համար և վիտամին D-ի ախտորոշում արյան մեջ։ Այս ամենը զեղչված գներով։ Իսկ վահանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը և 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը կատարվում է անվճար։ ԻՄԱ բժշկական կենտրոն հասցեն է Մաշտոցի 33 օտարակ մեքենա
հեռախոսահամարն է 50 80 50. Զանգ արեք եւ առողջ եղեք։ Իսկ եթերն այժմ շարունակելու է օրվա դերատոմսը իր ժողովրդական բաղադրատոմսերով, որպեսզի ավելի առողջ լինեք։ Նորագույն բժշկությունը մազաթափության դեմ պայքարելու բազմաթիվ նոր մեթոդներ է առաջարկում, սակայն մենք հավատարիմ մնալով ժողովրդական բժշկության առաջարկած ավանդական մեթոդներին կփորձենք պայքարել մազաթափության դեմ բնական միջոցներով, իսկ մանրամասները Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Բարև ձեզ։ Տնական ու բնական ինչ միջոցներ կան մազաթափության դեմ, որը գերխնդիր է հատկապես աղջիկներիս համար։ Հենց այնպես ոչինչ չի լինում։ Եթե կա մազաթափություն, ուրեմն կա որևիցե մի խնդիր օրգանիզմում, որի պատճառը հենց վահանաձև գեղձը կարող է լինել։ Կարող է լինել շատ հիվանդություններ, որոնք հենց ստրեսային վիճակը, նյութափոխանակության խանգարումները, դրա համար պետք է անպայման գտնել, անպայման հետևողական վերաբերվել և ձերբազատվել այդ պատճառից։ Ինչ խոս կարող է լինել արտաքին պատճառներ, արտաքին պատճառը դա ցուրտն է, չոր մաշկը, թեփոտությունը, հիվանդությունը, այո, և բացի այդ նաև լվացող հեղուկները, բայց դա այդքան էլ պատճառ չի, ինչքան պատճառը ավելի խորն է և ներքին, որովհետև ինչ է կատարում մազը, ունի մազարմատ, սոխուկը, որը սնվում է արյունով, շատ հաճախ արյունը կարող է խիտ լինել, արյունը կարող է արյան մեջ վիտամիններ չլինել կամ խնդիրներ, որոնք արդեն ներքին խանգարումների, որոնք բերում են շրջանառության խանգարում, սոխուկի այդ արմատի ոչ ճիշտ սնուցում և արդեն արմատը, եթե լավ չի սնվում, ուրեմն և արդեն մենք ունենում ենք խնդիր։ Դրա համար շատ հաճախ պատճառ կարող է լինել վիտամին D-ն։ Վիտամին D-ն իհարկե մեր սելդի մեջ է պարունակում, որ շատ մարդիկ չեն կողմնորոշում, թե ինչ կարելի է ուտել։ Ճիշտ է, սելդը ինքը աղի ձուկ է, որը վտանգավոր է օրգանիզմի համար աղին, բայց ընդհանրապես 25 գրամ չափաբաժինը չի խանգարում, որ մեր օրգանիզմը ստանա վիտամին D-ի հզոր քանակություն, և ի վերջո, եթե մենք ուզում ենք ուտենք այս ձուկը 25 գրամ, մենք կարող ենք համատեղել անյուղ որևիցե մի թեկուս սննդի սննդատեսակի հետ և օգտագործել։ Կամ այդ օրը մյուս մթերքներն ուտել պարզապես անալի։ Անալի, այո, դրա համար, եթե ամեն որ մենք ուտենք 25 գրամ, դա մեր օրգանիզմին կան գոնե շաբաթը 2 անգամ։ Եվ ի վերջո վիտամին D-ն ինքը օրգանիզմին ոչ թե անհրաժեշտ է, որ միայն այդ արմատը սնուցումը կարգավորի, այն անհրաժեշտ է գրեթե բոլոր օրգան համակարգերի համար։ Հաջորդը, որ անհրաժեշտ է հենց մազերի համար, դա երկաթն է, եթե երկաթի պակաս կա, ապա կարմիր գնդիկներ չկան։ Դրա համար անպայման, որպեսզի մեր արյան շրջանառությունը նորմալ լինի, որպեսզի երկաթի քանակությունը նորմալ լինի, որպեսզի մեր մազերը առողջ և փարթամ, անպայման երկաթ։ Հնարավոր է, որ օրինակ լյարդը, որ վիլարդն է, որ հրաշալի է, կարելի ասել և դիետիկ, յուրաքանչյուրի համար։ Եվ ի վերջո ամենակարևորը, որ օրգանիզմի համար դա ցինկն է։ Ցինկը նպաստում է, որ մեր արմատը, մազարմատը ամբողջական լինի, ամբողջությամբ, ինքը կարողանա ճիշտ արյունից ճիշտ վերցնի, շատ վերցնի սնունդ և որպեսի մազը աճի։ Դա իհարկե մեր և կարելի այսպես օգտագործել որպես դդումի սերմեր, և կարող է կեղևը հանված, բավականին շատ տեսակներ կան խանութներում, և օգտագործել որպեսի մեր մազի վիճակը, մազերի վիճակը, և դա եթե մազերի վիճակն է, այնուամենայնիվ դա նշանակում է, որ օրգանիզմում արյան մեջ այս էլեմենտները, վիտամինները պակաս են, չէ՞ որ դա օգտակար է հենց մեզ համար, մեր առողջության համար, որտեղ յուրաքանչյուրը ինչ որ պակասում է, առաջանում է խնդիրներ մեր օրգանիզմում։ Դրա համար պետք է այս սննդամթերքը անպակաս լինի, և ի վերջո
որպեսզի մեր օրգանիզմը առողջ լինի։ Այդ դեպքում յուրաքանչյուր աղցան, ինչ որ մենք պատրաստում ենք, ընդհանրապես լցնում ենք եղևը հանված շատ դդմիկ օրիզներ կախանութներում վաճառվող, ուղղակի լցնում ենք աղցանի վրա և խառնելով օգտագործում, և մեր վիտամինային ամբողջ պարունակությունը նորմալ կլինի, և մեր օրգանիզմը նորմալ կաշխատի, չէ՞ որ առողջությունից թանգման մեր համար ոչինչ չկա։ Շնորհակալություն, ահա այսպիսի հետաքրքիր ու առողջարար բաղադրատոմսեր մեր կողմից, մնացեք մեզ հետ, մենք կրկին կմիանանք։ Վիճակագրության համաձայն ֆիզիկական ակտիվության պատճառով մահացությունների թիվն աշխարհում հավասար է ծխելու հետևանքով մահերի թվին։ Որովհետև սիրելիներս մեր կենցաղը դարձել այնպես, որ մենք ուղղակի չենք շարժվում։ Իսկ վնասակար սովորություններին հրաժարումը, շարժունակությունը և առողջ սննդակարգը կարող են 30%-ով բացառել մի շարք լուրջ հիվանդություններ։ Այսօր դրանցից որոշների կանխարգելման և բուժման մասին կխոսենք ԻՄԸ բժշկական կենտրոնի գաստրոէնտերոլոգ Հասմիկ Թաշյանի հետ։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Քանի որ մեզ մոտ այսօր զմրան վերջին օրն է, կարծես թե գարունը նոր շունչ է, նոր կյանք է, չէ, բայց այս փոփոխությունները ոչ բոլորի համար են հեշտ անցնում, եւ երբեմն այո, ասեմ որ առանձնապես փոփոխություն չկա, լավ հումորյան դրամատիզացիաները, եթե ուզենա իրապես մեծ նոր համորել, քանի որ այսօր զմրան վերջին օրն է, ընդամենը 1 քանի ժամ, կեսօր եւ 2017 թվականի այս դաժան զմերը կանցնի պատմության գիրկը։ Այս զմրան ընթացքում մենք հոգնեցինք եւ ֆիզիկապես եւ բարոյապես մեր հոգին է հոգնել այս զմերը։ Այդքան համվել, հակնվել արդեն ֆիզիկական լարվածությունաբերում։ Մեր օրգանիզմի բոլոր պաշարները սպառվել են, եւ այս կտրուկ փոփոխությունները, որ մենք ասենք, իհարկե, երբ որ նայում ենք մեր պաթոհանից դուրս, մենք չենք զգում, որ իսկապես կարող է տակությունը գա։ Բայց տակություն կամաց-կամաց գալիս ամեն օր գոնե 1-2 աշյան տականում։ Եկեք բոլորս այսպես զինվենք համբերությամբ, վաղ արդեն օրացույցային գարուն է մեզ մոտ։ Կուզենայի մեզ իսկապես շնորհավորել գարնանորվա կապակցությամբ, զինվենք համբերությամբ, լավատեսությամբ եւ դառնանային, այսպես ասած, երջանկություն թողմեց տիրի։ Ինչ է լինում այս կտրուկ սեզոնային փոփոխության ժամանակ, իհարկե օրգանիզմը ստրես է ապրում, երբ մարդու օրգանիզմի կենսաբանական ժամերը չեն համընկնում բնության ժամերի հետ, օրգանիզմը ստրես է ապրում եւ օրգանիզմի կողմից արտահայտվում են, այսպես ասած, ախտաբանական երևույթներ։ Այդ ախտաբանական դրսևորումները իհարկե ոչ բոլոր մարդկանց մոտ կարող են լինել, սակայն կան որոշակի խոցելի խմբեր, դրանք երեխաներն են համարում, դրանք մեծահասակներն են, բայց նաեւ միջին տարիքի մոտ նույնպես կան խմբեր, որոնք իհարկե նրանց վրա ազդում են այս փոփոխությունները։ Սեզոնային այս կտրուկ փոփոխություններ, ինչու՞ մենք ասում ենք, չէ՞, բոլոր քրոնիկ հիվանդությունները սրվում են գարնանը եւ աշտանը։ Գլուխ եմ բարձրացնում։ Կապված այս սեզոնային փոփոխությունների հետ սրվում է մեր օրգանիզմում առկա բոլոր քրոնիկ հիվանդությունները։ Դա կարող է վերաբերվել սիրտ-անոթային համակարգին, աղեստամուքսային համակարգին, միզասեռական մաշկին անդրադառնում մեր նյարդերը, մեր նյարդերը, այո, այդ բոլորը ազդում է մեր բոլոր օրգան համակարգերի վրա։ Եվ որպեսզի մենք կարողանանք զերծ մնալ այս խնդիրների առաջացումից, պետք է հետազոտվել։ Եկեք հետազոտվենք այս դաժան զմերվանից հետո, մեր օրգանիզմը կարգի բերենք, եւ այդ հնարավորությունները իհարկե տրված են մեր ժողովրդին, այդ հնարավորությունից մեկը տալիս է նաեւ ԻՄԸ բժշկական կենտրոնի տնօրինությունը իր աշխատակիցների հետ, աջակից իր հայրենակիցներին, եւ հայտարարում է այս մեկ ամսյակին ընդառաջ մեծ հսկա ակցիաների փաթեթ լինելու են եւ անվճար հետազոտություններ եւ հետազոտություններ 50-ից 70% զեղչային համակարգով։ Ես կուզենայի, որ դուք ուշադիր լսեք, գրանցվեք, եւ մեր հեռախոսահամարն է 50-80-50, որպեսզի կարողանա գալ եւ հետազոտվել։ Այս հետազոտությունները, որ ես ձեզ ասելու եմ, գործելու են 1 ժամ, 1 շաբաթվա կտրվածքով։ Ուրեմն, առաջի հետազոտությունը, որ կատարվելու է, դա որովայնի սոնոգրաֆիկ հետազոտություն է, որը կատարվելու ընդամենը 2000 դրամով։ Կարող եք գալ հետազոտվել։ Սրտի էխո գրաֆիկ հետազոտությունը, վերին ստորին վերջույթների դուպլեքս հետազոտությունը, պարանոցի նույնպես դուպլեքս հետազոտությունը, նույնպես կատարվելու է 50% զեղչային համակարգով, ընդամենը 5000 դրամով։
կատարվում է հոդերի սոնոգրաֆիկ հետազոտություն, նույնպես ակցիա է մեզ մոտ 4000 դրամ, գիտենք 35-ից 40-ից բարձր բոլոր մարդիկ ունեն այդ հոդերի խնդիրները, վատացում են իրանց կյարքի որակը, հազիվ են քայլում, երբեմն ավելի երիտասարդներն են արդեն, առավոտ արդեն զգում են, որ չեն կարողանում շարժվել, 4000 դրամ։ Հաջորդ հետազոտությունը վերաբերվելու է մեր էլեկտրոնեյրոմիոգրաֆիային, որը ցույց է տալիս պերիֆերիկ նյարդերի մկանների վիճակը, կատարվելու է նույնպես 50% զեղչային համակարգով, կարգով 6000 դրամ, նման հետազոտություններ, նման ակցիաներով մեզ մոտ իհարկե առաջի անգամ են դրանք լինում, էլաստոգրաֆիկ հետազոտությունը, որը ցույց է տալիս վահանաձև գեղծում առկա օջախների որակական բնույթը, նրանք բաորակ են թե չաորակ են, եւ 1 սանտիմետրից ավել այդ հանգույցների օջախների դեպքում ցուցված է էլաստոգրաֆիկ հետազոտությունը, որը նույնպես կատարվելու աննախադեպ արժեքով 3000 դրամով է կատարվելու։ Ոսկրերի խտությունը, դենսիտոմետրիկ հետազոտությունը կատարվելու է 2000 դրամով։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք ունենք նաև բջջային հեռախոս։ Այո, ուզում եմ այս պահին նշել նաև բջջային հեռախոսը, ներեցեք, որ ընդհատեցինք 091-09-09-69 հեռախոսը համարով զանգելու դեպքում կարող եք գրանցվել բոլոր այն ակցիաների համար, որոնք արդեն լսեցիք եւ դեռ կշարունակեք հիմա լսել։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ 091-09-09-69 եւ մենք շարունակենք։ Եվ ունենք լրիվ անվճար հետազոտություն, որը վերաբերվելու է ողջ օրգան համակարգի համակարգչային հետազոտությանը, որը մի քանի րոպե ընթացքում մենք ասում ենք ձեր օրգանիզմ առկա բոլոր ախտաբանական օջախները, իհարկե դրանից հետո հիվանդանում է համապատասխան մասնագետի մոտ եւ կատարվում է արդեն շարունակական այլ հետազոտություն, դա կատարվելու է բացարձակ անվճար։ Եվ մեր կենտրոնում գործող հետազոտությունները անվճար շարունակական գործող, դրանք վահանաձև գեղձի սոնոգրաֆիկ հետազոտությունն է, պարազիտակրության հետազոտությունը ոչ միայն երեխաների մոտ, նաև մեծերի մոտ, առանց տարիքային սահմանափակման։ Այս պարազիտակրության պահը ինչի համար ենք մենք անցած այս նշում, թվում է թե շահարկում է այդ հարցը, չէ՞։ Երբ որ գալիս են տարբեր գանգատներ, ասենք պարազիտակրության գանգատներով գալիս են, շատ հաճախ հենց կենտրոնում մենք հայտնաբերում ենք այլ հիվանդություն, օրինակ շատ երեխաների մոտ հայտնաբերել ենք պարբերական հիվանդությունը, կամ մարդը գալիս է սրտխառնոցով, իրեն թվում է թե իր մոտ ասենք պարազիտի առկայությունը, բարձմեն դրա մոտ առկա է ասենք խոցային հիվանդություն, լեղաքարային հիվանդություն։ Ոստի ձեր օրգանիզմից եկող յուրաքանչյուր ազդակ, յուրաքանչյուր խնդիր մատների արանքով պետք չի նայել, այդ գանգատները խորթացեք ձեր բժշկի հետ, հարգեք ձեզ, հարգեք բժշկին, ձեր օրգանիզմը, մարդու առողջության միակ պարգևն է, որ տրված է Աստծո կողմից, եւ մենք պարտավոր ենք այն պահպանել, մնում է միայն այն պահպանել, սիրել մեր օրգանիզմը եւ պետք ինքնաբուժությամբ զբաղվել, որ շատ հաճախ անում են, երբ ես միայնակ Հայաստանում եմ տեսել, որ բուժում նշանակում է բացի բժիշկներից նաեւ տնային տնտեսուհիները, հավաքվում են առավոտյան սուրճի սեղանի սուրճ, սկսում են, ես ձեր խմեցի լավ է, բուժումները փոխել դեղերը, կամ ես վերջում միած շատ հետաքրքիր ես դեպքի ականած տես եղա, որ ուղղակի Viber-ով մոդայիկ դարձած բուժումները մեկը մյուսին հեռախոսով փոխանցում են եւ բուժումներ են ստանում։ Շատ ժամանակալի իհարկե, իմ ընկերուն օգնելը ես էլ փորձել եւ ցույց է տալիս հեռախոսի մեջ, ցույց է տալիս այդ իրա կատարած բուժումը։ Ահա թե ինչպես կարելի է բարձր տեխնոլոգիաներով օգտագործել։ Եվ վատացած վիճակում, որը լրիվ հակացուցված բուժում էր նրա մոտ, մարդը ներկայացավ արդեն 1.0-ից հետազոտությունները կատարել եւ այլն եւ այլն։ Պարազիտակության դեպքում նաեւ մաշկային խնդիրներ ունեցողներ կամ անեմիաների դեպքում մարդ ունի անեմիա, այսինքն այրան պակասություն, անհայտ էտիոլոգիայի, կարող է նույնպես պարազիտը լինել, չէ՞, որ պարազիտը սնվում է այն ամենը, որը պետք է մեր օրգանիզմին։ Դա այրումն է, մկանն է, հյուսվածքն է։ Մարդը ինչպես է հասկանում, որ այս անեմիան ունի, եթե դեռ չի հետազոտվել։ Չէ, ասենք գլխապտույտ ունիցավ, արից գեմոգլոբինը ստուգեց, ընդհանուր արյունը ստուգեց, նկատվի արյան պակասություն։ Այս դեպքում նույնպես պարազիտ պարտադիր է պարազիտակրության ստուգումը։ Իհարկե շատ պատճառներ կան անեմիայի, պատճառներից մեկը նաև դա է, մաշկային խնդիրները շատ տարածված, ալերգիաների դեպքում նույնպես պետք է ստուգել պարազիտակրությունը։ Ուրեմն երեխաների եւ մեծահասակների մոտ նույնպես կատարվելու անվճար համակարգչային մեթոդով, իհարկե այդ հետազոտությունների վրա բուժումը մենք չենք նշանակում, այնուտեղ հիվանդը անցնում է մասնակ, պացիենտը անցնում է մասնագետի մոտ, այնտեղ հետազոտությունները պետք է հաստատվեն եւ այրան քնություններով հակամարմինները պարազիտների, եւ կատարվում է կոպրովոսկոպիկ մեթոդ, եւ ընդհանուր հետազոտություն կատարվում այրան ընդհանուր քնություն, որից հետո նոր նշանակում է համապատասխան բուժում, քանի որ ձեր ինքնաբուժությունից հետո, որ դուք անում եք, թեկուզ պարազիտի հանդեպ, չեն գալիս բժշկի, դեղատնից մի դեղ են վերցնում, խմում են բոլոր պարազիտների հանդեպ, այլ խնդիրներ են, այնուհետև մեր սխեմատիկ բուժումները, որ արվում են, կարող են նույնիսկ էֆեկտիվություն չունենալ։ Ահա դեղատան աշխատողներն էլ պետք է մի քիչ բարեխիճ լինեն եւ
Հասկանա, որ ֆարմացևտը իրավունք չունի ամեն ինչ դուրս գրել, գլխացավ չի հասարակ, հա, եւ ուղղորդի դեպի բժիշկ։ Այո, եւ կինեզիստի ողնաշարի հետ կապված խնդիրները նույնպես կատարվում է համակարգչային մեթոդով, կատարվում է անվճար։ Ես կուզենայի ներկասնել նաեւ կենտրոնի դենսիտոմետրիկ հետազոտությունը, ասեցի 2000 դրամ կատարվելու է դենսիտոմետրիկ հետազոտությունը։ Այս բոլոր հետազոտությունները գործելու են 1 շաբաթյա կտրվածքով։ Եվ կուզեի ներկասնել նաև մեր կենտրոնում գործող պլազմոթերապիան, որը արդեն բավականին լավ խորը, արդեն հիմքեր ունի, մենք բավականին լավ արդյունքներ ունենք։ Պլազմոթերապիան դա բնական մեթոդ է, որը կատարվում է քո սեփական արյամիջոցով, եւ ինչ է այն անում, այն կատարվում է հոդային ցավերի ժամանակ, ներարկումներ են արվում, ներհոդային ներարկումներ, ողնաշարային ցավերի ժամանակ, եւ մաշկի երիտասարդացման ծրագրի մեջ է մտնում, շատ լավ մեթոդ է։ Այ մարդիկ, որոնք ովքեր ունեն դեղորայքային ալերգիաներ, կամ ասենք ունեն խնդիրներ աղեստամուկ ենթարկտետ, որ այդ հակաբորբոքային պրեպարատները չեն կարող ստանալ, պլազմոթերապիան դա լավագույն մեթոդն է լուծելու ձեր օրգանիզմի խնդիրները։ Շատ այդ ակցիաներն են, որ ես ներկայացրեցի, հեռախոսահամարը 50 80 50, կարող եք զանգել եւ գրանցել կամ 091 090 69։ Ինչպես տեսնում եք, ելի հերոսադիտողներ, ցածր աշխատավարձները եւ թոշակները պարազիտների այսպես ասած արկայությունը, եւ նաեւ մեր առողջության վրա են ազդում պարազիտները, իսկ մենք հիմա փոխվենք աղեստամոքսային տրակտի, այսպես ասած, խնդիրներին։ Մինչեւ աղեստամոքսային տրակտը ես հիմա կասեմ, ինչի հատկապես սիրտանոթային համակարգի հիվանդությունները եկեք մենք պարտադիր հետազոտենք, որ այս կտրուկ սեզոն նաև փոփոխությունը բերում է հիպերտոնիկ սրացումների, բերում է ինֆարկտների, ինսուլտների սրացմանը, չէ՞, շատ հաճախ դա բերում է, եւ ինչու՞ չէ, շատ հաճախ հանկարծամահացումներ են գրանցվում այս կտրուկ փոփոխությունների ժամանակ, մարդը լավ էր, մեկ էլ իմանում ենք, որ նա այլևս գոյություն չունի, մահացել է։ Այդ կտրուկ եղանակային փոփոխությունը շատ խիստ է ազդում մեր անոթային համակարգի վրա։ Դրա համար անպայման կատարեք ամենապարզ հետազոտությունը՝ էլեկտրասրտագրությունը, էխոգրաֆիկ հետազոտությունը, որը ես ասացի, որ հիմա բժշկական կենտրոնում գործում է ակցիայի սահմաններում։ Աղեստամոքսային տրակտի հիվանդությունը շատ են սրվում, իհարկե, այս ձմռան վիճակից հետո, երբ մենք օգտագործեցինք ավելի շատ ոչ բնական սնունդ, ճիշտ է, եւ քրոնիկ հիվանդությունները, դրանք խոցային հիվանդություններն են, լեղակարային հիվանդությունն է, այս բոլոր գաստրիտները, դրանք շատ խորանում են, սրվում են, եւ սրվում են նաեւ այրոցը, հա, այրոցը, հա, շատ ասում են իժոգա, իժոգա, եւ շատ տարածված երևույթ է այդ իժոգա հասկացողությունը ժողովրդի մոտ, եւ շատ հաճախ մատների արանքով նայում են, ասում են, ի՞նչ անենք, որ մեկս չունենք այդ այրոցը, ճիշտ է, իժոգը ցավում է, մենք հայերս մի հատ օրգան ունենք, ավելորդ իժոգ, այդ գանգատով շատ են լինում, եւ շատ հաճախ մատների արանքով են նայում, ինքնաբուժությամբ են զբաղվում, օրինակ գիտեմ իմ սիրելի, շատ սիրելի մարդկանցից մեկը նույնպես չարաշահում է սոդան։ Ես կուզեմ, բայց ի՞նչ անենք, մեռում ես։ Սոդան ինքնին հիմք է, ասենք, իրապես դա իջեցնում է թթվայնությունը, բայց հաջորդ էֆեկտ ժամանակ, հաջորդ պահին ինքը անդրադարձի էֆեկտ ունի, ավելի շատ աղաթթու է արտադրում։ Առաջ պահին դուք դες լավ եք զգում, հաջորդ պահի իհարկե ավելի շատ աղաթթու, եւ ժողովրդի ես դες ասեմ, եթե 100%-ից հաշվարկեն, 70%-ը այդ այրոցի զգացողությունը չի էլ զգում։ Նրանք չգիտեն, որ այրոց ունեն, այսինքն այդ հետ հոսքն է, ի՞նչ է այրոցը։ Դա ստամոքսի 12 մատնյա աղու պարունակության հետ հոսքն է դեպի կերակրափող, որը կարող է անընդհատ դիտվել, իսկ այդ պարունակությունը կարող է լինել ստամոքսի աղաթթուն, կարող է լինել 12 մատնյա աղու լեղին, ստամոքսի պարունակը, պեպսինը, դրանք գալիս են կերակրափող, եւ իրենց ճանապարհին նրանք այրում են լորձաթաղանթները, դրանք կարող են դիտվել էրոզիաների դեպքով, խոցային մակերեսների ձևով, ստրիկտուրաների, անգամ այրոցը կարող է ուռուցքի առաջացման, ադենոկարցինոմայի առաջացման պատճառը անցնել։ Ինչև ինչ անել, հա, ինչ եթե կան մարդիկ, որ դուք նշեցիք, չեն զգում այրոցը, հա, ինչպես նրանք հասկանան, որն է այլ ազդակը, հա, որ դու ունես խնդիր, որը պարտապես այրոցի։ Նրանք կարող են այրոց չունենալ, կան այրոցի արտակերակրափողային նշաններ։ Օրինակ մարդիկ ունենում են սրված ֆարինգիտներ եւ լարինգիտներ, ձայնը նստում է, դրանք քրոնիկ հազեն ունենում, թքարտադրություն են ունենում, դրանք հենց այրոցի կամ կոչվի գաստրոէզոֆագյալ ռեֆլուքս, արտակերակրափողային նշաններն են, մարդիկ տարիներով բուժվում են ֆարինգիտի, լարինգիտի դեմ։ Ոչ մի էֆեկտ բարձրանում է, այդ թթվայնությունը երբ որ բարձրանում է, դա այրում է մեր ձայնալարերը, այրում է մեր կոկորդը, անգամ այդ մեկ-մեկ ասում են, չէ, լեղին թթուն լցվեց բերանս, այնքան ուժ է, կարող է ընկնել բրոնխները, քրոնիկ բրոնխիտների, ասթմաների պատճառ կարող է հանդիսանալ, եւ շատ հաճախ, եւ այրոցի դեպքում շատ հաճախ մարդիկ ունենում են ինչ ցավ հետ կրծրոսկրային շրջանում, շատ հաճախ դա նման է լինում ոնց որ ստենոկարդիայի նոպային,
ասենք ինֆարկտի նոպային այն նման ինֆարկտի նման լինում։ Հասարեն թե ինչ է որ այրոց է, բայց լուրջ բան է բավականին։ Եվ լուրջ հետևանքներ ունի։ Եվ նման երկրորդ բարդը ունի էլի։ Եվ նման դեպքում առաջի հետազոտությունը, եթե մաթը ունի ցավ հետ կրծոսկային շրջանում, անգամ այրոց է կա, առաջի հետազոտությունը պիտի միանշանակ բացառել սիրտը։ Որտեղ կարող դայեր լինել նաև սրտի խնդրի նշան կարող է լինել։ Ամենապարզ հետազոտությունը էլեկտրասրտագրություն է կատարվում, որից հետո արդեն մենք ասում ենք աղեստամուկսային տրակտի խնդիրների լուծմանը։ Եվ շատ հաճախ այրոսների դեպքում ինչ է անում մեր սիրելի ժողովրդը, տարածքը սոդայից բացի օգտագործում են դաղձով, նանայով թեյերը։ Սա շատ բացական ազդեցություն է, առաջի բան հովացնում է, հովացնում է, բայց հենց նանան այդ ինքը բացում այդ փականը, որը անջատում է կերակրապողը ստամոքսից եւ աղաթթուն հետոսք է անում։ Այ մարդիկ, ովքեր ունեն, սիրելի Սերգեյ, դուք նույնպես այդ այրոցի զգացողությունը չի կարելի օգտագործել մենթոլային այդ մաստակները, չի կարելի օգտագործել մենթոլ պարունակող խմիչքները, մոխիտոն չի կարելի օգտագործել, չի կարելի մերանք մոխիտո խմել։ Ինչ լավ կարծիքի են իմաստը, զգում ես։ Չի կարելի օգտագործել մենթոլային տաբլետները։ Ես չեմ ասում, որ մաստակ մի օգտագործեք։ Կարելի օգտագործել մրգային համով մաստակներ, ովքեր ունեն այդ այրոցի զգացողությունը։ Իսկ կաթը կաթը, որը ասենք կաթ հասնում է, խոհում ես լավ։ Այո, կաթը նույնպես երկակի էֆեկտ ունի, նա առաջի պահին իսկապես դա այրոցը հանգստացնում է, բայց կաթը իր մեջ պարունակում է մեծ քանակությամբ սպիտակուց, եւ որովհետեւ սպիտակուցը ինչ տրողվի, ստամոքսը իր կողմից մեծ քանակությամբ աղաթթու է նույնպես արտադրում, այսինքն առաջի պահը լավ է, բայց երկրորդ պահը նորից անհրադարձի էֆեկտ ելնում, մեծ քանակությամբ աղաթթու է արտադրվում, որը իհարկե վատերանդարացնում մեր փականի վրա եւ ընդվորում։ Այն չի, որ դուք կերակ ասենք թթու ուտելիք ձեր մոտ այրոց առաջացավ, ոչ, դրա հետ կապված չի, կապված այդ փականային անբավարարության հետ։ Ինչ անենք այդ փականի հետ։ Այդ փականի հետ ինչ փականի անբավարարություն չի կարող է բերել, երբ որ մենք լավ կերած խմած գնում ենք քնելու։ Ահա։ Գիշերային ժամերին ուտելը, գազավորված ըմպելիքների օգտագործումը, քրոնիկ փորկապությունները, հղիների մոտ չէ շատ հաճախ այրոցի զգացողությունը, որտեղ դա ներվորովայնային ճնշումն է բարձրացնում։ Այսինքն պետք է ապրել նորից առողջ ապրելակերպով, հետազոտվել, գտնել ձեր օրգանիզմ առկա բոլոր խնդիրները, ոչ մի գանգատ մատների արակով չի կարելի անցկացնել, սիրելինես, որտեղ դրա տակ կարող են թաքնված լինել նաև առանց սիմպտոմների ընթացող հիվանդությունները։ Իսկ եթե արդեն այրոցը կա, փականին արդեն չի աշխատում, ինչ անել այս դեպքում, հա, գնում ենք մասնագետի մոտ, գնում ենք մասնագետի մոտ, մոտավորապես ինչ բուժում է սա լինում, հա, դա նորմալ, դուք գալիս եք նախ առաջինը հետազոտում եք, տեսնենք դա փականի հետ կապված է, փականի հետ կապված չի, կատարում ենք համապատասխան հետազոտություններ, շատ հաճախ փականային անբավարարությունը կարող է համակցված ներ ձեր ստամոքսի խոցի հետ, 12 մատնի աղիքի խնդիրների հետ, նման դեպքերում եթե արդեն կերակրափողի բարդություններ կան, արդեն ռեֆլուքսի պատճառով էզոֆագիտներ, կերակրափողի բորբոքումներ են առաջացել, անպայման պետք է կատարել գաստրոսկոպիկ հետազոտություններ, որոշ դեպքում բիոպսիաներ են անում, որովհետև շատ շատ բարդ բան է եւ ոչ բոլորը։ Չէ, բարդ բան չէ իհարկե, սա ժողովրդի մոտ է տարածված եւ վերջապես դա կարելի ասել, կարելի անել նաեւ անզգայացմամբ, ոչ մի խնդիր չկա։ Մարդը յուրաքանչյուր դեպքում պիտի ցավ չզգա, բոլոր դեպքերում լուծում կա, միայն պետք է ցանկություն ունել սիրելի։ Այսինքն բուժման տևողությունն էլ կախված է նրանից, թե ինչ խնդրի է դա արդյունքում հանգեցրել, հա, այս այրոցը։ Այո, այո, պետք է հետազոտվել, որպեսզի գտնել, թե դուք ինչ հետևանքներ ունեք այդ հիվանդության հետևանքով։ Մի խոսքով բոլոր նրանք, ովքեր որ եկել են խորհրդային միությունից եւ անգամ գնում էին ատամնաբուժի մոտ առանց ցավազրկման, վերջապես հասկացեք, որ այսօր բժշկությունը այնքան առաջ է գնացել, որ անգամ գաստրոսկոպիան անում են ցավազրկման եղանակով եւ ոչ չես։ Եթե դրա կարիքը կա, բայց միջև այդ կան այրան հետազոտություններ, որոնք մենք կատարում ենք, եթե համակցված է ստամոքսի խնդիրների, դա հելիկոբակտերի հետազոտությունն է, բազմիցս մենք այդտեղ պատմել ենք, որ հելիկոբակտերը դա առաջին կարգի կանցերոգեն է, որը խոցերի գաստրիտների առաջացման պատճառն է հանդիսանում, ստամոքսի ուռուցքի առաջացման պատճառն է հանդիսանում, որը հիմա բժշկական կենտրոնում շատ արագ կատարվում է տեստային մեթոդով, 15-20 րոպեի ընթացքում մենք կարող ենք ունենալ նրա պատասխանը, եւ հակամարմիններն ենք որոշում, եւ կարող ենք անտիգենը կղանքի մեջ որոշել, շատ հետազոտություններ ունի հիմա բժշկական կենտրոնը, որը կարելի էքսպրես մեթոդով կատարել շատ արագ, եկավ հիվանդը, ասենք 15-20 րոպեում նրանց խնդրից կապված արդեն մենք կարող ենք կազմակերպել այդ հետազոտությունը։ Վերցնում թե ինչը։ Արյունը վերցվում է, որոշվում է հելիկոբակտերի հետազոտությունը, որը, ինչպես նշեցի, այդ գաստրիտների խոցերի առաջացման, ստամոքսի, ռակի առաջացման, բերանի տհաճ հոտի առաջացման պատճառը կարող է հանդիսանալ։ Պետք է անպայման նրանից ազատվել, որովհետև այն համարվում է նաև վարակիչ։ Եթե ընտանիքում ու մեկ ունի խոց,
гастрит, кам ունի айրոցից զգացողություն, որ ինքը ուշադրություն չի դարձնում, բայց դրա տակ կարող են թաքնված լինել շատ խորը խնդիրը եւ այն համարվում է վարակիչ։ Ես կարծում եմ ամեն երկրորդը մեր հերոսադիտողությունի այդ այրոցից զգացողությունը մանավանդ հիմա է, երբ որ ինչ ասես չեն գրեց ձեռվա ընթացքում։ Այնպես որ պետք չի անտեսել ոչ մի ազդակ օրգանիզմի կողմից, որ ձեզ տրվում է, սիրելի հերոսադիտող, առաջիկա 1 շաբաթվա ընթացքում բացի այն ակցիաներից, որոնք միշտ են գործում, կան նաեւ հավելյալ ակցիաներ, որոնց մասին մասնագետը խոսեց, այնպես որ զանգահարեք իմա բժշկական կենտրոն, հերթագրվեք, որպեսզի ավելի առողջ լինեք, որպեսզի հեռախոսահամարները եւ հասցեն տեսնում եք հերոստա էկրաններին։ Ես կուզենայի կրկնենք մեր ակցիաները, ժամանակ ունենք մի հատ կրկնենք, որովայնի սոնոգրաֆիկ հետազոտությունը 2000, դուպլեքս հետազոտությունը վերին ստորին վերջույթների, էխոգրաֆիկ հետազոտությունը սրտի 5000 դրամ, էլեկտրոնեյրոմիոգրաֆիան 6000 դրամ, էլաստոգրաֆիկ հետազոտությունը 3000 դրամ, դենսիտոմետրիան 2000 դրամ եւ մնացած հիմնական գործող ակցիաները, որ ես նշեցի։ Այո, որոնք որ միշտ կան հիմա բժշկական կենտրոնում, այնպես որ ինչպես տեսնում եք, բոլոր մասնագետների անվճար առաջնակի կոնսուլտացիան, անվճար է։ Բոլոր շանսերը ձեզ տրված են, որպեսզի դուք ուշադրություն դարձնեք Գարնան Նախաշեմին ձեր առողջությանը եւ ավելի առողջ ու լավ ուժերով դիմավորեք Գարունը եւ Ամառը։ Այո, եւ ինչպես տեսնում եք, եղանակը շատ կամաց-կամաց է տականում, դա կարելի է լավ այսպես օգտագործել եւ քանի միանգամից չի դարձել պլյուս 20, միանգամից հիմա ստուգվեք, որպեսզի դու խնդիրներ չունենաք։ Այնպես որ զանգահարեք, այցելեք եւ առողջ եղեք, իսկ մեր հյուրները իմա բժշկական կենտրոնի գաստրոէնտերոլոգ Հասմիկ Տաշյանը, շնորհակալություն եւ հաջողություն ենք ձեզ։ Հաջողություն։ Մեր եթերում էլ այս պահին գովազդ է։ Գովազդ։ Սիրելիներս, խոսեցինք առողջությունից, հիմա խոսենք Հայաստանի մրգերից։ Ծիրանը երկար տարիներ շարունակ Եվրոպայում կոչում էին հայկական սալոր։ Այդ միրգը մինչ օրս շատ երկրներում Հայաստանի խորհրդանիշն է համարվում։ Այո, եթե չեմ սխալվում, լատիներեն էլ դա կոչում է ֆրուկտուս արմենիկուս։ Լավ, աշխարհի առաջին մաթեմատիկական խնդրագրքի հեղինակը 6-րդ դարի հայ գիտնական Դավիթ Անհախտն է։ Դրա օրինակը մինչ օրս պահվում է Մատենադարանում։ Նա անհախտ էր, որովհետև բոլոր փիլիսոփայական բանավեճերում հախտում էր։ Ստորոտից մինչև Գագաթ երկարությամբ աշխարհի ամենաբարձր լեռը Արարատն է, 4365 մետր։ Առանձնապես ասենք ուրախանալու բան չկա, բայց տենց իմացեք էլ։ Իսկ ծովի մակերևույթից դրա բարձրությունը կազմում է 5165 մետր, այն ժամանակ, երբ աշխարհի ամենաբարձր կետի կոչման առանցած Էվերեստը 3.3 կիլոմետր է ստորոտից մինչև Գագաթ ընդամենը։ Մեր սարը ավելի լավն է, ավելի բարձր է։ Լեզվաբանները, մեր զենքը մեր սարն է։ Լեզվաբանները մեր այբուբենը օգտագործվող ամենաբարդ երեք լեզուներից մեկն են համարում վրացերենի եւ կորեերենի հետ։ Հարկ է նշել, որ վրացերենի հեղինակը եւս Մեսրոպ Մաշտոցն է։ Վրացերենի այբուբենի։ Այբուբենի, այբուբենի։ Լավ։ Հա, հա։ Վրացերենի ասեք, մենք գիտենք։ Հայերենը միակ լեզուն է, որում Սուրբ Գրքի անվանումն ուղիղ կապ ունի Աստծո հետ, միայն մենք ենք այն Աստվածաշունչ կոչում։ Եվ իհարկե առաջին բանը, որ օտարերկրացիները իմանում են մեր երկրի մասին, հիմնականում քրիստոնեությունն առաջինը ընդունելու փաստն է։ Եվ մենակ մենք ենք մեզ ասում հայ, հայ, հայ։ Դե ինչպիսին են Հայաստանը եւ հայերը օտարի աչքերում, կիմանանք տեսանյութի օգնությամբ։ Գնացինք։ Իմ երկիրն է, չափսերով այնպիսին, որ կարող եմ վերցնել հետս, թե մի հեռու տեղ գնամ։ Բանաստեղծ Հովհաննես Գրիգորյանին Հայաստանը պատկերվում է այսպես. իսկ ինչ են Հայաստանի ստանում նրանք, ովքեր այստեղ լինում են առաջին անգամ։ Սա ոչ միայն հետաքրքրական է, այլև կարևոր։ Զբոսաշրջությունը մեր տնտեսության զարգացման ուղություններից մեկն է։ Սակայն միայն գառնի գեղարդով զբոսաշրջիկներին էլ չես զարմացնի։ Եթե նախկինում հնարավոր էր միայն եւ միայն մշակութային մեր պատմական ճարտարապետական հուշարձաններով գրավել, հիմա այլ պահանջներ են, ցանկություն կա ավելին ծանոթանալ իրականության, ավելի կոնտակտներ շփումներ տեղաբնակչության հետ, դա կլինի արհեստավորներ, գյուղացիներ կամ ուղակի հասարակ բնակիչ, որի հետ կարող են հետաքրքիր շփումներ, կոնտակտներ
Բնականաբար մեր խոհանոցը իրենց գրավում է ցանկացած երկրի, ցանկացած ճաշակի զբոսաշրջիկի համար, ինչպես նաև թռչնադիտում դիտման սիրահարներն են բավականին շատացել գալ Հայաստան։ Ի զարմանս ձեզ շատ ենք լսում, որ Հայաստանը միայն կարելի է այցելել, ճանաչել եկեղեցիներ, վանքեր, ես չեմ թերարժևորում մեր այդ պատմաճարտարապետական հուշարձանների արժեքը։ Ես այստեղ տեսել եմ շատ գեղեցիկ կառույցներ, տաճարներ, եկեղեցիներ և Արարատ լեռն եմ տեսել։ Իմ կարծիքով շատ հետաքրքիր է։ Ես այն տեսել եմ համացանցով և գիտեմ, որ Նոյի տապանը հենց Արարատին է կանգառել։ Ուտելիքը այն շատ նման է այն երկրի խոհանոցին, որտեղից ես եկել եմ։ Իդեպ ես Ֆիլիպիններից եմ, այստեղ համերը շատ մոտ են, այնպես որ դժվար չէր գտնել իմ քիմքին հարմար ուտելիք։ Այստեղ ամեն ինչ շատ հեշտ է, որովհետև բոլորը ամենտեղ փորձում են օգնել քեզ։ Մշակույթը եւ եղանակը ինձ համար հրաշալի եղանակ, որովհետև ես Թայլանդից եմ եւ նախնում ձյուն չեմ տեսել։ Արևոտ երկիր է, այստեղ ամենագեղեցիկը երեխաներն են։ Արդեն երրորդ տարին է, ինչ այստեղ ենք գալիս, ու էլի ենք գալու։ Պատմամշակութային կոթողներով հարուստ Հայաստան եկող երիտասարդ զբոսաշրջիկին ավելի շատ հետաքրքրում են մեր բնության հուշարձանները։ Դրանք շատ հարմար են էքստրեմալ տուրիզմի համար։ Երիտասարդներին շատ է գրավում այդ ջրային տուրիզմի տարատեսակները, իրազեկված կլինեք նաև այդ պարապանտի, զիպլայնի, այդ փոքրիկ էլեմենտները շատ են գրավում, քայլարշավները, ու բնականաբար նրանք նախընտրում են գիշերակաց բնակչի տան, դա ոչ միայն փոքր բյուջե ունենալու նպատակով է, այլև դա հնարավորություն է ընձեռում համտեսել մեր ընտանեկան խոհանոցը, ինչպես նաև ասենք հենց այդ հայ տեսակի հետ շփվելու։ Վերջերս ես Վանաձորում էի, ես մնում էի հյուրատանը, այստեղ մարդիկ շատ ընկերական են և միմյանց համար շատ են հոգտան։ Մարդիկ են շատ լավը, շատ հյուրասեր։ Վերջին 3 տարիների ընթացքում մեկ զբոսաշրջիկը Հայաստանում ծախսել է միջինում մոտ 1000 ԱՄՆ դոլար։ Գումարի հիմնական հատվածը ծախսում են մայրաքաղաքում, երեկոյան պարզապես զբոսնելը մեզ համար սովորական, օտարի համար երանելի հաճույք է։ Երևանը շատ սիրում են, հատկապես իրենց զգում են շատ ապահով, ամենակարևորը, որը շատ երկրներում մոռացված երևույթ է, արդեն գիտեն, որ ժամը 8-ից հետո է երևանյան իսկական կյանքը սկսվում, որ կարող են հաճույքով ինչ-որ մի սրճարանում նստել, ոչ ոք իրենց որևէ ագրեսիայի չի ենթարկի, եթե փողոցում կորած են, մարդիկ կարող են ասենք, բայց որպես այցեր բնականաբար Երևանը իրենց համար հետաքրքիր է այնքանով, որ հատկապես ինքը խորհրդային ժամանակների մեծամասամբ կառուցված քաղաք է, քաղաքի այդ տեսակը ճանաչելու։ Մենք մնում ենք Աբովյան փողոցում և եղել ենք, ես մոռացել եմ անունը, այնտեղ եկեղեցի կար, ես մոռացա անունը, բայց այնտեղ բոլորը եկեղեցիներ էին։ Մենք հավանել ենք այն ամենը, ինչ տեսել ենք, սա շատ տարբեր է նրանից, ինչ տեսել ենք մինչ այժմ, թե մեր երկրում, թե այլ տեղերում։ Արտակարգ է, այս կառույցները մենք չունենք այս հին շենքերից մեր երկրում, բայց սրանք իրոք գեղեցիկ են, սա նման է վերադարձին դեպի անցյալ։ Ուտելիքն ենք շատ հավանել, ուտելիքն այստեղ շատ համեղ է։ Սակայն այս ամենի հետ մեկտեղ Հայաստան եկող զբոսաշրջիկին խանգարող հանգամանքներ ևս կան։ Երևի եղանակն է խանգարում, ես Ֆիլիպիններից եմ և երբեք ձյուն չէի տեսել, սա առաջին անգամն էր, որ տեսնում էի, հետաքրքիր է, բայց շատ ցուրտ է։ Այս ձյունը, մեզ մոտ ձյուն չի գալիս, սա առաջին անգամն է։ Բնականաբար հնարավոր չի ամեն ինչ իդեալական լիներ, մեր տուրիստներին կան փոքրիկ տարեր էլեմենտներ, որ դուր չեն գալիս, առաջինը դե ճանապարհների վիճակն է, հուսանք, որ մոտ ապագայում կունենանք բարեկարգ լավ ճանապարհներ, արդեն սկիզբը մեկնարկը դրված է, ամենամեծ խնդիրներից մեկը կարող է մեզ համար դա զարմանալի լինի, զուգարանների բացակայությունն է ճանապարհներին, դա մեծ խնդիրներ է առաջացնում, թե չէ ընդհանուր իրենք և
բնականաբար, որպեսի մեր տուրիզմը զարգանա, իրենք էլ բողոքում են, որ մեծ բյուջե է պետք Հայաստան գալու, իսկ այդ մեծ բյուջեն ոչ թե երկրի ներսում ծառայություններից օգտվելու համար, այլ ցավոք տոմսերի արժեքներն են։ Թե մասնագետը և թե զբոսաշրջիկներն են փաստում, Հայաստանում ամենազարմանալին ու հրաշալի մարդիկ են։ Կարող է չհավատակ, բայց ցանկացած տուրիստ, երբ որ գնում է, ինքը գիտի, որ վերադառնալու է Հայաստան։ Իմ կարծիքով մեր հաղթանակը դրանում է։ Իմ աշխատանքային փորձի մեջ ես ունեցել եմ տուրիստներ, որ 4-5-րդ անգամ են եկել Հայաստան։ Զբոսաշրջության զարգացմանը միլիոնավոր դրամներ տրամադրելուն զուգահեռ պետք է մտածել նախ ինքնությունը պահպանելու մասին։ Եվ ինչպես ասվում է հայտնի երգում. Արուստի Գրանյան, Արթուր Մկրտչյան, Հարավատաշանթում։ Հուսանք, որ մենք չենք ամաչին նաև մեր մարզերից և մեր տուրիստները նույն ջերմ խոսքերը կխոսեն Գյումրի գնալուց կամ Վանաձոր կամ որևէ այլ մարզային քաղաք։ Ինչպես ասել է Սենեկան, արժանապատվությամբ կրեք այն, ինչ չեք կարող փոխել։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, սիրելիներս, լավ մնացեք, այսօր հիշեք, որ վերջին ձմռան վերջին օրն է եւ վաղվանից արդեն գարուն է եւ նրճանք։ Ահա։ Մաղթում ենք ձեզ հաճելի օր, միշտ։ Հաճույք, հանդիպենք անպայման, ցտեսություն։